Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Երևանը եւ Բաքուն այսօր ստորագրել են սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը։ Ըստ հաղորդագրության, այժմ այդ փաստաթուղթը սկսել է ներպետական գործընթացների փուլը։ Այդ կանոնակարգը ըստ ապրիլի 19-ի հայ-ադրբեջանական հայտնի հայտարարության պետք է հաստատվեր մինչև հուլիսի 1-ը։ Սակայն, ինչպես տեսնում ենք, կանոնակարգի ստորագրումը տեղի ունենում 2 ամիս անց։ Թե ինչն էր այդ երկամսյա ձգձգման պատճառը, հայտնի չէ, սակայն հատկանշական է, որ կանոնակարգի ստորագրումը տեղի է ունենում Ռուսաստանի նախագահ Պուտինի հեռախոսազանգերից հետո Երևան և Բաքու, որոնք էլ հաջորդում են օգոստոսի 19-ին Բաքու կատարած նրա այցին։ Բաքվում Պուտինը հայտարարեց, որ Ռուսաստանը պատրաստակամ է օգնել թե խաղաղության պայմանագրի գործընթացին, թե սահմանազատմանն ու սահմանագծմանը, թե հաղորդողիների ապաշրջափակմանը վերաբերող փոխադարձ ընդունելի համաձայնություններին հասնելուն։ Եթե կողմերը իհարկե դեմ չեն։ Բաքվում նա հայտարարեց, որ Ալիևի հետ խոսակցության մասին կիրազեկի Փաշինյանին։ Օգոստոսի 23-ին, ի դեպ Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման տարեդարձի օրը, տեղի ունեցավ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցը։ 4 օր անց, օգոստոսի 27-ին, Պուտինը հեռախոսազրույց ունեցավ Իլհամ Ալիևի հետ, որտեղ վերստին խոսել էր հայ-ադրբեջանական գործընթացին 3 ուղղություններում աջակցելու պատրաստակամության մասին։ Բավականին նկատելի էր, որ Ալիևի հետ Պուտինի նոր խոսակցությունը ըստ էության զգալիորեն կապակցված է իհարկե լինելու Փաշինյանի հետ զրույցին։ Փաստորեն 2 օր անց Երևանը հայտարարում է սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը ստորագրելու մասին։ Զրուցակիցս հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար Գայան Աբրահամյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տքին Աբրահամյան, իհարկե այս ստորագրումը այդ կանոնակարգի վերջապես կապված է Պուտինի այցի հեռախոսազանգերի հետ, թե ոչ դժվար է պնդել, բայց մի արժեք է, որ ժամանակագրորեն են համենայն դեպս իրադարձությունները համընկնում են այն էլ այն ֆոնին, որ 2 ամիս ուշացում տեղի ունեցավ։ Հենց դրանից էլ սկսենք, որքանով Պուտինը կապ ունի այս process-ի հետ։ Բարդ է իհարկե հստակ ասել բնականաբար, բայց կարծես թե այո, Ադրբեջան ինչ որտեղ սպասում էր այս այցին, բնականաբար սա պետական այց էր Պուտինի կողմից եւ բնականաբար մեկ ամիս չէ կամ մեկ շաբաթում չէր կազմակերպվել, մի քանի ամիս առաջ, գուցե անգամ կես տարի առնվազն առաջ այս ամենը կազմակերպված էր եւ պլանավորված էր, այսինքն գուցե իսկապես սպասում էին, որ այս մասին կկոմունիկացնեն, գուցե ինչ-որտեղ նաև կբացատրեն, կպարզաբանեն, որ սա ձեզ պրոցեսից դուրս բերման գործընթաց չէ եւ այլ եւ այլ, այսինքն, բայց նաև գուցե հավաստիացրել են կամ փորձել են ճշգրտել իրենց համար նաև քարտեզներ, այն քարտեզները, որոնք են շտաբում են արկա, այն քարտեզները, որոնք մենք երկուստեք ունեինք, եւ ի դեպ դա եւս արդեն հանրային փաստ է, որ այդ քարտեզները, որոնց հիման վրա այս գործընթացը սկսվեց եւ սկսվեց երկու ստեկ բանակցությունների արդյունքում, տրամադրվել էր ամերիկյան կողմից, այսինքն որպեսի հնարավորինս միջնորդ երկիրը, որը այս դեպքում հատկապես Ռուսաստանն էր, որը ամեն ինչ անում էր, որ այս process-ը կյանքի չկոչվի կամ կյանքի կոչվի բացառապես իր շահերը սպասարկելու տեսանկյունից իրականություն դարձավ։ Այսինքն, այս ծառումով այո, չենք կարող բացառել, հատկապես որ ժամանակագրական տեսանկյունից միանգամայն համընկնում են, չենք կարող բացառել Պուտինի որոշակի այդպես ներգրավվածությունը, բայց ոչ այն տեսանկյունից, որ հորդորել է Ալիևին ստորագրել, բնականաբար, որովհետև այս դեպքում այս գործընթացից իրենց դուրս մնալը բավական այդպես իրենց համար ոչ ցանկալի սցենար էր եւ բավական այդպես զայրացնող։ Դրա համար շարունակաբար միևնույնը պնդում է, որ մենք այնուամենայնիվ ունենք քարտեզներ եւ այլ եւ այլ։ Այսինքն հիմնական գուցե ձգձգման պատճառը դա հենց ռուսական կողմի Պուտինի հետ այս ամենի համաձայնեցնելու հարցը։ Ավելի շատ Ալիևի թերևս այս ամենի համաձայնեցնելն էլ, բայց նաև ենթադրաբար ի վերջո այս հանդիպումը իրենց շատ ավելի այդպես երկող իրենց շահերի, հատկապես Ռուսաստանի համար իջ տնտեսական շահերի առաջխաղացման տեսանկյունից էր կարևոր, բայց նաև կարծում եմ նպատակ ուներ եւ նորից Ալիևին հիշեցնելու, որ պարտք ունես տալու, իսկ այդ պարտքը միջանցքն է եւ այդ պարտքից հրաժարվել չես կարող, ինչը իրականում նաեւ ուղղակիորեն կապված է, եւ երբ 2 շաբթի արդեն այս կանոնակարգը հրապարակվի,
Եվ ես շատ հույս ունեմ, որ այն հրապարակվելու է եւ շատ այդպես հետքայլ արված չի լինի մեր կողմից ապրիլի 19-ի համաձայնագրից, որտեղ, ինչպես գիտենք, արդեն ֆիքսված էր որոշակի քարտեզ եւ որոշակի դրամաբանություն։ Սա արդեն իսկ նշանակելու է, եթե չի փոխվել, հա, այդ դրամաբանությունը, այսինքն, որ գոնե մեկ ունենանք մեկ փաստաթուղթ, երկու տեքստ օրագրված, որտեղ ադրբեջանական կողմը ընդունում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ հիմնվում է Ալմաթի հռչակագրով, իսկ Ալմաթի հռչակագիրը մեծ հաշվով այո չի ֆիքսում որևէ քարտեզ, բայց ապրիլ 19-ի համաձայնագրում որոշակի քարտեզ հստակեցված էր եւ հաջորդիվ արդեն դրան հաջորդած հայտարարության մեջ դա եւս արդեն բարձ դարձավ եւ հրապարակային դարձավ։ Այսինքն, եթե իրապես ֆիքսվել է քարտեզ, դա կարծում եմ բավական լուրջ մեզ համար հաջողություն է եւ դա նաեւ կնպաստի, որ հնարավորինս խուսափենք միջանցքային դրամաբանությունից, հա։ Եվ այստեղ է, որ կարծում եմ Ռուսաստանը շտապեց Ալիևին հիշեցնելու իր պարտքի մասին։ Հիմա հերթով կգանք, կհասնենք բնականաբար նաև միջանցքին, բայց սկսենք նրանից, թե օրինակ Ռուսաստանի ինչին է պետք այստեղ խաղաղություն, հստակ սահմաններ։ Իհարկե պետք չի, ոչ սահմաններ են պետք, ոչ խաղաղություն է պետք, եւ սա ուղղակի հայտարարություն չի զուտ հակառուսականության դիրքից, որովհետեւ շատ հաճախ այդ մեղադրանքը հնչում, որ ա տեսեք հակառուսները կամ ես ինձ հակառուս երբեք չեմ համարում, ես այո Պուտինյան ռեժիմին դեմ եմ, բայց ռուսական քաղաքակրթությանը, մշակույթին եւ այլն ես համարում եմ, որ բավական կարեւոր նաեւ մեր ինքնության մաս են ինչ որտեղ կազմել ինչ որ ժամանակահատվածում, բայց սրանք հարցեր են, որոնք այս դիրքից չենք քննարկում, այլ իսկապես իրենց շահերի դիրքից այս տարածաշրջանում խաղաղությունը որևէ կերպ, որպես պետություն, որպես նաև իմպերիալիստական այդպես նկարտումներ ունեցող պետություն, ինչ համար բնականաբար որքան կոնֆլիկտային լինի այս տարածաշրջանում, ինքը այդ կոնֆլիկտը կառավարողն է իրեն հրճակել եւ շարունակում փորձել այդ դիրքից հանդես գալ։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ այո, սահմանազատում եւ դեմարկացիա եւ դիլիմիտացիա իր համար բոլորովին իշ իրեն ձեռնտուչի, ինչու, որովհետեւ հապկի որևէ կերպ այս գործընթացներում չներգրավվելը, հա, սեպտեմբերի հարցակումից հետո, դրանից առաջ եւ այլ մայիսի 12-ի հարցակումից հետո հիմնական պատճառաբանությունը եղել է, որ դե սահմանային միջադեպեր են, իսկ քանի որ սահմանը գծված չէ, մենք չենք կարող որևէ կերպ գալ եւ մեր իրավական պարտավորությունը, պայմանագրային պարտավորությունը իրականացնել։ Հիմա եթե սահմանը գծվում է, իրենց պարտավորությունը, չնայած որ միևնույն է, ընկալելի չէ եւ որևէ կերպ ընդունելի չէ, օրինակ ասենք Ջերմուկի խորքը հասնելը ադրբեջանական զորքերի կամ ռմբակոծել ադրբեջանական զորքերի, այդպես դեմարկացիա չպետք լինի, որ հասկանան, որ Ջերմուկը որևէ կերպ սահմանային միջադեպ չէ եւ այլն։ Բայց միևնույն ժամանակ, այո, ձեռնտուչի, որովհետև այս դեպքում որևէ կերպ, որևէ պատճառաբանություն այլևս չեն կարող ունենալ։ Իսկ այդ դեպքում ինչու է ռուսական կողմը համաձայնություն տալիս այս պրոցեսին։ Պրոցեսին մեջ լինելու եւ վերահսկողություն իրականացնելու համար, եւ այստեղ է նաեւ, որ այո, միջանցքի խնդիրը կարող են հենց այդտեղ փորձել նաեւ այդ առումով լուծել։ Իսկ ինչպես կարող են լուծել օրինակ այդ միջանցքի հարցը, եթե հիմա այս կառնակարգը հրապարակվում է, մենք տեսնում ենք, որ այնտեղ առանձնապես սարսափելի յետքայլեր հայկական կողմից չկան, առավելովս միջանցքի հարց չկա ու նման բաներ։ Ինչպես կարելի է միջանցքի հարց դրանում բնականաբար չի լինի, ընդհանրապես շատ կարևոր է ֆիքսել, որ միջանցքի հարցը նաև ընդհանրապես կոմունիկացիայի կոմունիկացիաների ապաշրջապակման հարցը դուրս բերվեց խաղաղության պայմանագրից եւս։ Սա ամարտավարական տեսանկյունից որքան էլ այո, սա բոլորովին մեր շահերից չէր բխում, բայց մարտավարական տեսանկյունից գուցե միակ տարբերակն էր առաջ մղելու գործընթացը, որովհետև երբ ամբողջ պրոցեսը հատկապես խաղաղության պայմանագրային մասով, խաղաղության պայմանագրի մասով փակուղի էր մտնում, այդ փակուղին վակում է առաջացնում, անվտանգային վակում է առաջացնում եւ ուղղակի կարող է դրա ելքը լինել բավական լուրջ էսկալացիաների կամ նաև պատերազմական գործողությունների տեսքով, հա, այսինքն
բանակցային պրոցեսում վակումից խուսափելը մարտավարական տեսանկյունից տարանջատելն է խնդիրների։ Այսինքն հիմա դուրս բերվեց, դրանից առաջ դուրս էր բերվել արդեն սահմանազատման հարցը, այսինքն մենք ունենք 3 կտոր ըստեղության բանակցային ամբողջ բանի շրջանակում, խաղաղության պայմանագիրը որպես ավելի ընդհանուր, այդպես ամբրելա այս բոլորի, երկրորդ ուղղությունը եւ առանձին բանակցային հարթակ սահմանազատման սահմանագծման պրոցեսը, եւ հիմա արդեն 3-րդ հարթակն է ձևավորվում, կոմունիկացիա, այսինքն դա արդեն ավելի վաղ կար, կոմունիկացիաների բանակցային պրոցեսն է, կոմունիկացիաների ապաշարճափակման։ Սահմանազատման տեսանկյունից, եթե այնտեղ ֆիքսվում է քարտեզ, եւ ես հույս ունեմ, որ ֆիքսվել է քարտեզը, գոնե այն ինչի մասին խոսվում է արձանագրությամբ 69 թվականի կամ 74-ից 79 թվականների քարտեզների տեսքով, ապա այդ դեպքում խոսել միջանցքի մասին բացարձակ որևէ հիմք այլևս չի մնում, եւ հետագայի համար էլ նաև էսկալացիոն կամ ռազմական գործողություններով դա իրականացնելը բացարձակ անհնար է դառնում։ Ինչու է Ռուսաստան ուզում այս եւ ուզում է ներգրավել այս պրոցեսում։ Ես այստեղ մեկ այլ մտավախություն ունեմ, եւ այստեղ նաեւ Բաքվի այս ակտիվությունը եւ շփումը Ռուսաստանի հետ մեկ այլ մտավախություն եմ այս մտավախությամբ ինձ համակում, որ կարող է իրենք այլ պլաններ ունեն անկլավների հետ կապված։ Այսինքն, տեսեք, մենք վստահ ենք եւ առայժմ որևէ բանակցային պրոցեսում Ալիևը չի բերել որևէ իրավական փաստ, բայց նաեւ մենք գիտենք, որ նման իրավական փաստ եւ որևէ քարտեզում ֆիքսված չի եղել որևէ անկլավ, այսինքն ի տարբերություն Արցվաշենի, այսինքն բոլոր քարտեզներում Արցվաշենը ֆիքսված է որպես Հայաստանի Հանրապետության տարածք, բայց մնացած անկլավները, որը պնդում է Ալիևը որպես իր տարածք, որևէ փաստաթղթում ներգրաված, ֆիքսված չէ, արձանագրված չէ։ Բայց մենք չենք կարող բացառել, որ նման ինչ-որ փաստաթուղթ, իրական կամ ոչ իրական փաստաթուղթ չկա Մոսկվայում։ Եվ այս շփումների ակտիվությունը եւ իրենց նորից հերթական անգամ ասելը, որ մենք ունենք քարտեզներ, չնայած շատ լավ գիտեն, որ այդ նույն քարտեզները նաեւ մենք ունենք եւ որտեղից ունենք այդ քարտեզները եւ այլն, եւ որ այս ամբողջ պրոցեսը դեմարկացիա դելիմիտացիայի հիմնվել է հենց այդ քարտեզների վրա, հիմա եւս մեկ անգամ ասել, որ մենք ունենք քարտեզներ, ես այստեղ մտավաս սկսեցի ուղղակի մտածել, որ գուցե այլ քարտեզների մասին է խոսում եւ որը կարող է վերաբերել անկլավներին։ Բայց սա եւս էլի միևնույնն է չի վերաբերում Սյունիքի իրենց խոսքերով ասած Սանգեզուրի միջանցքին, դա որևէ կերպ միևնույնն է չի վերաբերում։ Ինչպես եւ ինչը կարող է վերաբերել այդ միջանց կոչված։ Ոչինչը չի կարող վերաբերել, այսինքն կարող են ուղղակի պարտադրել, ինչպես հիմա սկսել են նորից վերհիշել եւ վերակենդանացնել մահացած եւ որևէ կերպ վերականդանացման հնարավորություն չունեցող նոյեմբերինի փաստաթուղթը։ Եվ հենց սա են միայն, այսինքն որևէ հիմք չունեն բացառությամբ նոյեմբերի իմնի փաստաթուղթը, որին հիմա հղում են անում, բայց որին հղում անելու ոչ բարոյական, ոչ իրավական իրավունք ուղղակի չունեն։ Իսկ ինչու է Հայաստանը այդ մեռած փաստաթղթի տակ շարունակում պարտավորություն ստանձնելու ստորագրություն։ Մենք պարտավորություն չենք ստանձնում, երկու պատճառ կա, որը մենք կարող ենք ընդունել չընդունել, բայց դրանք օբյեկտիվ իրողություններն են, որովհետև շատ եմ լսում, ես ինքս էլ ժամանակին մտածում եմ, մտածել էի եւ հայտարարել էի, որ ճիշտ կլինի մենք ուղղակի հետ քաշենք մեր ստորագրությունը, բայց կա մեկ մտավախություն, որ քանի որ թերևս սա միակ փաստաթուղթն է, որտեղ ֆիքսվում է զինադադարի փաստը եւ պարտավորվում են կողմերը, մեր դեպքում մեզ համար կարևոր է, որ Ադրբեջանը պարտավորվում է որևէ կերպ ուժ չկիրառել եւ ռազմական գործողության չկան, թերևս սա է միակ պատճառը, որ եթե մենք հետ ենք քաշում, կարող է այս պարտավորությունը իջիք լինել։ Սակայն սա, ասում եմ, սա այնքան էլ գուցե պատճառաբանված չէ, հիմնավոր փաստարկ չէ, բայց կարող է եւ իսկապես լինել պատճառ։ Մյուս կողմից մեկ այլ շատ ավելի կարևոր հիմք է, թե ինչու ընդհանրապես մենք
պետք է դուրս գանք այս պայմանավորվածության շրջանակից, դա այն է, որ այս փաստաթուղթը, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որպես այդպիսին վերաբերել է բացառապես արցախյան հակամարտությանը և մեծ հաշվով արցախի վերաբերյալը, եթե արցախը հայաթափվել է, եթե արցախը չկա, եթե որևէ կերպ այդ փաստաթղթում առկա, որևէ պարտավորություն այդ թվում նաև գերիների վերադարձ եւ այլ եւ այլը, որևէ գործողություն չի ֆիքսվել եւ չի իրականացվել, ինչու նոյեմբերի 9-ի 9-րդ կետը փաստաթղթի պետք է իրականացվի։ Բայց տեսեք, մենք բավարար փաստարկներ ունենք սրանք պնդելու, անգամ առանց մեր ստորագրությունը հետ քաշելու, ուղղակի սրա ռիսկերը նաև պետք է հասկանալ, հա, այսինքն գնալ կտրուկ գործողության այն դեպքում, երբ առանց կտրուկ գործողության դու ունես փաստարկներ ներկայացնելու, որ իսկ այդ փաստաթղթում, եկեք այդ դեպքում, այսինքն դիվանագիտության տեսանկյունից ես կարծում եմ մենք ունենք դեռևս մեկ քայլ ևս, մինչ այս կտրուկ քայլը անելը, հա, մինչ ստորագրությունը վերցնել, այսինքն երկրորդ միջանկյալ քայլը, որ կարող է լինել, դա այն է, որ կարող ենք ուղղակի ասել, շատ լավ, նոյեմբերի 9-ի 9-րդ կետն եք ուզում, եկեք ուրեմն դրան նախորդած մյուս կետերը, առնվազն հիմա Արցախի ժողովրդի վերադարձը հայրենիք, գերիների վերադարձը եկեք իրականացնել, հետո անցնենք քննարկման միջանցքի։ Ես վստահ եմ, որ ուղղակի դա տեղի չի ունենալու եւ բնականաբար 9-րդ կետին ուղղակի չենք հասնել։ Այո, բացատրել հենց այդ փաստաթղթի առաջ։ Այսինքն առանց դեռևս կտրուկ գործողության գուցե կարող, որովհետև երբ կտրուկ գործողություն ես անում, այն մյուսների պահանջն էլ այլևս չես կարող դնել։ Իսկ մենք գիտենք, որ մյուսների պահանջը անգամ եթե դնում ենք միևնույնն է, չի իրականանալու, այդ դեպքում մենք շատ ավելի հիմնավոր պատճառներ ենք ունենում ուղղակի ասելու, որ դե տեսեք, նրանք չեք անում, մենք էլ սա չենք անում, եւ այդ տեսանկյունից մենք սաբոտաժ չենք իրականացնում, ինչպես պարոն Լավրովն է ասում։ Որտեղ է արևմուտքը այս սահմանազատման, սահմանագծման գործընթացում։ Արևմուտքը խորը այդպես արձակուրդային եւ հետ ընտրական շրջանում է, ինչ է նաև հասկանալի է, որտեվ ընտրությունների ձևավորման ամբողջ պրոցեսը, ասկա իրենց խորհրդարանն է հիմա այդ ձևավորման պրոցեսում, բազմաթիվ ներքին ընտրություններ, ներքին խշտություններ եւ այլ եւ այլը, եւ իհարկե նաեւ արձակուրդ, որը իրենց համար սրբություն է, եւ անգամ եթե էսկալացիա լիներ եւ պատերազմ լիներ, աստված մի արասցե, գուցե շատ այդպես ակտիվ ներգրավածություն չունենային, սա իրենք դիտարկում են նաև իրենց աշխատանքային պարտավորությունների եւ իրավունքների տեսանկյունից, այնպես որ շատ ցավալի է, բայց այո, վատ ժամանակահատված ընկավ, սեպտեմբերին կարծում եմ որոշակի ակտիվություն կլինի այս տեսանկյունից։ 3 գումարած 3 Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը խոսեց, ասաց, որ պետք է լուծվեն մի խոսքով բոլոր հարցերը 3-3 ձևաչափում, հիմա համաձայնեցնում են ինչ-որ հանդիպումների ժամկետներ, արտգործնախարարներ մակարդակով հանդիպման։ Այսպես Հայաստանը կարող է մասնակցել, հա, ուղղակի մասնակցություն ունենալ, գնալ տեսնել ինչ են խոսում այդ ձևաչափում, բայց ինչու է մեզ համար օրինակ անընդունելի մեր հիմնախնդիրները կամ այսպես ասենք հակամարտությունը տեղափոխել այդ հարթակ, որովհետև այդ հարթակի ցանկը, որ նայում ես, հիմա Վրաստանին դուրս դնենք, հա, այդտեղից եւ չէ մասնակցում, այո, հետո կտեսնենք ինչ կլինի, նոր կարող են չափումներ անել իր մասով, հարթակի առնվազն 3 անդամը ըստ Հայաստանի իշխանության շահագրգռված է Հայաստանի պետականության ոչնչացմամբ, Իրանին փոքրինչ էսպես համանագծին թողնենք, հա, ի՞նչ ենք անում մենք այդ հարթակում։ Մենք այնտեղ մասնակցում ենք զուտ, որպեսզի Իրանին չնեղացնենք, այսինքն սա է հիմնական մեր ելակետը որոշման կայացման, և այս դեպքում և ընդհանրապես այս հարթակը մեծ հաշվով ստեղծվել է, որպեսզի Իրանը իրեն ներգրաված զգա տարածաշրջանային խնդիրներին, և իզուր չի, որ հիմա են նորից բարձրացնում, որովհետև եթե հիշում եք Ալիև Պուտին հանդիպման ժամանակ Պուտինը հերթական անգամ ասաց, որ միջանցքի հարցը մենք պետք է այնուամենայնիվ քննարկենք տարածաշրջանի այլ դերակատարների հետ եւս, իսկ դա բնականաբար Իրանի, հաշվի առնենք այլ դերակատարների շահերը եւս, իսկ դա բնականաբար Իրանի շահն է,
Եվ այստեղ գիտենք, որ Իրանը որևէ կերպ համաձայն չէ սահմանային որևէ փոփոխության, եւ սա է թերևս նաեւ մեր խաղակարտերից մեկը եւ մեր հիմնական հնարաններից մեկը, որտեղ այս առումով տեսեք, իրականում մենք անընդհատ ասում ենք, այստեղ արևմուտքը ունի կոնսենսուս եւ իսկապես արևմուտքը հատկապես վերջին մեկ տարվա հատվածում առնվազն ունի իսկապես կոնսենսուս, որ դա չի կարող լինել էքստերիտորիալ ճանապարհ, դա պետք է լինի ներքին օրենսդրությամբ, տարածքային ամբողջականության պաշտպանությամբ եւ այլն, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ արևմուտքի համար կարևորը ռուսական վերահսկողությունը չունենալն է այս տարածքի եւ ճանապարհի վրա, եւ այս առումով շատ վտանգավոր է, որ Ալիևը նաև մեկ այլ ուղղությամբ է աշխատում, հա, այսինքն եւ իրենց նարատիվներից մեկն էլ հենց դա է, որ այ պետք է լինի միջանցք, որպեսզի ռուսների վերահսկողությունը չլինի, այսինքն հիմա ռուսներին հաջողանալու համար, այո, իրենք հողում են անում նոյեմբերի 9-ի փաստաթղթին, բայց արևմուտքյուն բանակցությունների ժամանակ իրենք բոլորովին այլ նարատիվով են հանդես գալիս, հա, հիմնականում ասում են, որ պետք է լինի unimpeded ճան, այսինքն այդ անվերահսկելը, անխոչընդոտ ճանապարհ, եւ մեր տարածքային եւ մեր որոշակի վերահսկողությամբ, որպեսի ռուսների վերահսկողությունը, ինչպես գրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, չլինի, ինչը ես չեմ բացառում, որ ինչ-որ մի օր արևմտյան տարբեր դերակատարներ, հատկապես կախված ամերիկյան ընտրությունների արդյունքից, փոխվի նաև դիրքորոշումը, եւ դրա համար եմ պնդում այս առումով մեր հիմնական տվյալ դեպքում բնական դաշնակիցը տարածաշրջանում Իրանն է, եւ Իրանի հետ այո պետք է խոսել, եւ դա է նաեւ պատճառը, որ այո, ինչ որտեղ պարտավորված ենք գնալ այդ 3+3 հարթակը, որովհետեւ ասում եմ, սա ավելի շատ Իրանին հաջողանալու համար է արվում, բայց մյուս կողմից նաեւ մենք անընդհատ, եւ դա հրապարակային պարբերաբար ասվում է, որ հայ-ադրբեջանական խնդիրները խաղաղության պայմանագրի օրակարգը մենք քննարկում ենք այն հարթակներում, որոնք արդեն իսկ ստեղծված են կամ բացառապես երկողմ, եւ սա նաեւ պատճառը, որ Լոնդոնում այդ հանդիպումը տեղի ունեցավ, որովհետեւ մենք ֆորմատ փոխելու, բանակցային հարթակ փոխելու խնդիր չենք դրել, եւ այս հարցերը քննարկում ենք ամ երկուստեք կամ արևմտյան հարթակում։ Բայց Իրանի մասով էլ չէ, ինչ որ երաշխիքներ չկան, որովհետեւ Իրանի մասով չկան երաշխիքներ, բայց Իրանը կարծես գոնե մեկ տարվա վերջին մեկ տարվա ընթացքում բավական ամուր է իր դիրքորոշման տեսանկյունից։ Ինչու եմ սա պնդում, գոնե վերջին, օրինակ ապրիլի 5-ից առաջ, հիշում եք, հայտարարություն տարածվեց Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, այդպես համատեղ հիսերային արտահայտում, եւ այդ ժամանակ մենք գիտենք, որ Իրանի վրա բավական լուրջ ճնշումներ են գործադրվել կամ այդպես բանակցային պրոցեսներ են գնացել, որպեսզի Իրանը եւս այդ հայտարարությանը միանա։ Միջդեռ ինչը իրենց դիրքից տպավորություն էր, որ այո, սա Իրանի դեմ է նաև, որովհետև ինչպես իրենք էին ներկայացնում, Հայաստանը արդեն դառնում է Եվրամիության անդամ, Հայաստանը արդեն դառնում է ՆԱՏՕ-ի անդամ եւ այլ եւ այլը, հնարավոր բոլոր այդպես հեքիաթները պատմում էին, բայց բարեբախտաբար Իրանը չտրվեց այդ սադրանքին եւ չմիացավ, եւ տարբեր նման իրավիճակներ են եղել, երբ Իրանը ասել է, որ օրինակ նաև Եվրամիության դիտորդների մասով, ամեն անգամ հղում են անում Իրանին, ամեն անգամ Իրանից պատասխան է, որ մենք խնդիր չենք տեսնում այդտեղ, եւ եթե դա վերաբերում է բացառապես սահմանային վերահսկողությանը եւ այլն, խաղաղության պաշտպանությանը, մենք այդտեղ խնդիր չենք տեսնում։ Զախարովան ես վերջերս ասաց իր բարերով Զանգեզուրիի միջանցքի մասով, իրենց հայտնի է Իրանի դիրքորոշումը, եւ իրենք Իրանից մեկնաբանություններ են խնդրելու այդ իմաստով, հա։ Նկատում եմ իրավիճակը ինչպես կարող է փոխվել, որ Իրանը գուցե գնա ինչ-ինչ համաձայնությունների, օրինակ։ Դրանք բավական բազմաշերտ կարող են լինել, այսինքն կախված իսրայելա-պաղեստինյան վիճակից, կախված նաև Իրանի պատասխանը, որ պարբերաբար ասում է, որ ես պատասխանելու եմ, բայց խոհեմաբար եւ ունենալով բավական լուրջ դիվանագիտական փորձ սառը դատելու եւ շատ ավելի այդպես հանդարտ գործելու տեսանկյունից, դեռևս հապաղում է, այսինքն կախված այդ զարգացումներից կարող է ինչ-որ իրավիճակում, այո, այնքան Ռուսաստանի հետ
համագործակցության դաշտը ավելի նեղանա եւ ստիպված լինեն ավելի համագործակցության միջոր գործողության գնալ, այդ իրավիճակում այո կարող է տրվել այդ ճնշումներին, բայց գոնե այս առաջիկա տեսանելի ապագայում քիչ հավանական է։ Իսկ Վրաստանի մասով։ Վրաստանի խնդիրը բավական է դպես մտահոգիչ եւ լուրջ է, կախված իհարկե ընտրությունների արդյունքից։ Չնայած բարդ է, այնպես չի, որ Վրաստանը շատ արագ է, ինչ ասեմ, Բելարուսի ճանապարհը բռնելու, որովհետեւ այնուամենայնիվ իրենք հանրային դիմակայունության տեսանկյունից շատ ավելի դիմակայուն են, քան օրինակ նույն Հայաստանը, նաև մաքրված է շատ տեսանկյունից, քան մեր պետական մարմինները մաքրված են ագենտուրային, գործակալական ցանցերից եւ այլ եւ այլ այդ տեսանկյունից, որքան էլ իրենք դատապարտում են Սաակաշվիլին, Սաակաշվիլին իսկապես ահռելի եւ մեծ գործ է արել այդ առումով, իրապես բավական այդպես արմատապես մաքրելով իրենց հանրային դաշտը, քաղաքական դաշտը, գործակալական որոշակի ազդեցություններից, ինչը բավական մեծ էր ժամանակին հատկապես խորհրդային տարիներին, այս առումով իրենց բարդ է լինելու, բայց մյուս կողմից այո մենք հասկանում ենք, որ եթե ընտրվում է այս իշխանությունը, վրացական երազանքը չափազանց բարթանալու է նաև մեր հարաբերությունների տեսանկյունից եւ մեզ համար, որովհետեւ Վրաստանի եվրոպականացումը եւ Վրաստանի տեխնացու դառնալը եվրամիության եւ այլն, նաեւ ունենալով վիզայի ազատականացման ամբողջ process-ը մեզ համար չափազանց խնդրահարույց է լինելու իրենց հետ քայլը։ Այսինքն, եթե մենք մնում ենք տարածաշրջանում միակ այդպես ժողովրդավարություն, գոնե ժողովրդավարության ձգտող պետություն կամ գոնե եվրոպականացման ուղին գոնե այս փուլում դիտարկող պետություն, շատ դժվար է լինելու այդ միայնակ այս տարածաշրջանում որևէ կերպ մանևրելը։ Իսկ այդ դեպքում հետաքրքրությունը մեր նկատմամբ հիմնականում այսպես են չափում, ասում են, եթե Վրաստանը, բայց միևնույն ժամանակ մենք շատ մենակ այդպես ստացվելու է, մենք սպիտակ ագրավ ենք անվերջ ծվատվելով տարբեր կողմերից, այդ առումով շատ ավելի բարթանալու է։ Այո, գուցե իսկապես հետաքրքրությունը մեծանա, բայց մյուս կողմից նաև կա մտավախություն, որ ընդհանրապես փակեն այս տարածաշրջանի թեման եւ փորձեն առավելապես Թուրքիայի վրա ինչ-որ բաներ շեշտադրումներ անելով հզորացնել ավելի, այսինքն տարածաշրջանում հեգեմոն դարձնել Թուրքիան, ինչը հերթական անգամ էլ մեզ ձեռնտու չի բնականաբար։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Սանուն հավասար իրավունքների կազմակերպության ղեկավար Գայան Աբրահամյանն էր։ Մեր եթերում կարճատև դադար էր, որից հետո շարունակում ենք։ Շենքը կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց հորացնում են։ Բարով վայելեք։ Քանց որ շեֆը ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դերքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը
Հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս. Team Telecom Armenia. Երկարացրու ամառը. Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications և այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը։ Եվ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաև մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաև ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում եւ տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլցվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Եթե միլիոն տարի առաջ ձեզ հետ խոսենք, կնստած կլինենք Արփա գետի ափին։ Հիմա մենք շուտով այստեղ պլանավորում ենք բացել գինու սրահ, որ մարդկանց հյուրասիրենք մեր էքսպերիմենտալ հնագիտությամբ վայրի խաղողից ստացված գինի։ Նոր ենք սկսել, եւ մենք չգիտենք ինչքան պիտի իջնենք
որ հասնենք ամենավաղ շերտերին, կտորներ, մետաղական իրեր, հախեցեղեն, ամեն չկա։ Եթե մենք գտանք այդպիսի անխառն շերտ, հավատացեք ևս մի անգամ Արենի գյուղը եւ Արենի քարայրը այսպես աշխարհով մեկ կդառնան շատ։ Ես Արմենն եմ, 8 տարեկան, Ջուրջևանն իմ ծննդավայրն է։ Առավոտյան արթնանում եմ, հագնվում, նվազվում ու գնում խաղալու։ Մեր գյուղում խաղալապարակ չկա, դաշտերում ենք խաղում։ Երբ որ գնացի Երևան, այնտեղ երեխաները խաղահրապարակում էին խաղում։ Ես էլ եմ ուզում, որ մեր գյուղում խաղահրապարակներ լինեն, ես եւ իմ ընկերները գնանք խաղալ։ Իմ ընկերները այստեղ են։ Մենք շիշեր ենք հավաքում հազնում, որ այդ թողով գնդակ առնենք ու խաղանք։ Երբ որ մենք խաղում ենք, թուրքերը կրակում են, բայց մենք չենք վախենում, որովհետև մեր զինվորները մեզ պաշտպանում են։ Ես որ մեծանամ, իմ գյուղը ես էլ եմ պաշտպանելու։ Մենք մեր գյուղում խաղալու տեղ չունենք, գնդակ չունենք, կարատեի տեղ չունենք, բայց ես սիրում եմ իմ գյուղը։ Ես սիրում եմ իմ գյուղը։
Շարունակում ենք եւ այժմ ներքաղաքական եւ ոչ միայն զարգացումների մասին եմ խոսելու քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Պարոն Մկրտչյան, նախ ցենք նրանից, որ արդեն իսկ հանդիմադիր շրջանակները ազդարել են, որ սեպտեմբերի 2-ից Արցախի անկախության օր եւ այլն դրանով այսպես քաղաքական սեզոնի մեկնարկն են տալու։ Ինչ են ակնկալում նրանցից, հաշվի առնելով, որ նույն այդ օրինակ սրբազան պայքարը եւս սեպտեմբերից սկսվում է ակտիվ գործողություններ եւ ասում են այն ինչի մասին դուք երազում մտածում էիք նոեմբեր մայիսին իրականանալու է արդեն սեպտեմբերին։ Գիտեք, ինձ համար վերջին շրջանում այսպես սահմանել էի, որ պետք է այս ընդդիմություն կոչվածին եւ կոնկրետ ինքնասառեցված հոգեվորական ինչ հանրադառնամ, բայց ստիպված ենք ամենայն դեպս, որովհետեւ գործողություններ են նրանք նախաձեռնում։ Ինչ պիտի ասեն, նույն երգն են երգելու ժիրայր։ Իզուր չի ընտրված օրը։ Ես գիտեք, այս ամեն ինչի միջից միայն մի ինձ համար այսպես վտանգավոր եւ ինչ որ առումով նաեւ վախենալու սցենար եմ առանձնացնում, Վազգեն Գալստանյանը ամառվա ողջ շրջանում շարժեր իրականացնում հայ-ադրբեջանական սահմանամերձ շրջաններում, Տիգրանաշեն, Սյունիքի մարզ, եւ իր այդ այցերի ընթացքում ինքը ինչ էր առանձին մի եթեր հենց Տիգրանաշենի կոնկրետ ռազմավարական նշանակություն ունեցող մեզ համար ճանապարհի վրայից եթեր իրականացրեց, ուղիղ եթեր, որտեղ ինքը խոսում էր մի տխմար գործչի հետ միասին, խոսում էր Տիգրանաշենի Ադրբեջանին հանձնվելու մոտալուտ մասին։ Եվ այս համատեքստում, երբ որ ես դիտարկում եմ նաև ադրբեջանական կողմի հռետորաբանությունը կոշտացվող արդեն վերջին շրջանի, կարծես թե հաստատվում են այն կասկածները կամ օթում կախված լուրերը, որ այս ուժերը իրոք 5-րդ շարասյուն են Հայաստանի Հանրապետության ներսում գործող, եւ առանձին դեպքերում ինչու վախենալու ես ինձ համար առանձնացրեցի այդ դեպքերից մեկը, որովհետև առանձին դեպքերում նաև թշնամական ճամբարի հետ սինխրոն գործողություններով նրանք փոխանցումներով փորձում են ներքաղաքական պրոցեսներ գեներացնել։ Որևէ մեկ եկեք հիշենք, չէր խոսում սահմանադրության փոփոխության մասին։ Երբ սկսեցին այդ խոսակցությունները վերաբացվել եւ ադրբեջանական կողմից իբրև պահանջ ձևակերպվել, երբ որ Բագրատ Գալստանյանը իրեն այսպես տրված միկրոֆոնը չարաշահելով ամեն տեղին անտեղին առիթով Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանից հնչեցնում էր այդ թեզը, որ ադրբեջանական կողմը պահանջում է սահմանադրություն փոխել, բայց որոշակի շրջան կար, որ այդ խոսակցությունը կարծես թե մի կողմ էր դրվել եւ որևէ մեկը սահմանադրության փոփոխության մասին չէր խոսում։ Կիրանցում սկսեց գործողությունները եւ հիմա Տիգրանաշենով, Սյունիքով, այսպես շարունակվում է Վայոց Զորի շրջանով եւ անընդհատ այսպես բայղուշաբար նրանք նշում են, որ ադրբեջանական կողմը, այ հայկական կողմը զիջել է, ադրբեջանականն էլ գալու է եւ զբաղեցնի այդ տարածքները։ Այնպես որ այս ուղղությամբ միայն, իսկ մնացած առումներով նրանք իրականում ծաղրի առարկա են դարձել, եղել են այդպիսին, իսկ զբանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նրանց հանդեպ կոնկրետ վերաբերմունք ունեն եւ այդ վերաբերմունքը արտահայտվել է հավաքներին չմասնակցելով, վերջին շրջանում արդեն առհասարակ սրբազանի ձայնը լսելով ճակերտավոր այսպես մարդկանց մոտ արդեն զայրույթ էր առաջանում, հիմա էլ այդ նույն պրոցեսը կա, մարդկանց մեջ ոչ մի բան չի փոխվել։ Ուղղակի եթե մենք մեր ներսում ունենք ընդդիմադիր մի այսպիսի խմբակ, որը կաթողիկոսի օրհնությամբ, այն կաթողիկոսի, որը խառնվում է Ուկրաինայի եւ Ռուսաստանի Դաշնության կրոնական հարցերի մեջ, Ուկրաինայի քաղաքական կոնկրետ որոշման նկատմամբ կոնկրետ դիրքորոշումը արտահայտում, իդեպ այդ կաթողիկոսը դիրքորոշում չի արտահայտում ռազմագերիների մասով, Լեռնային Ղարաբաղում հայկական հետքը վերացնելու մասով, այդ թվում նաև եկեղեցիների։ Դադիվանքի եկեղեցին ադրբեջանական կողմը առիթը բաց չի թողնում ամեն անգամ նշելու համար, որ դա ինչ որ ուդիական աղվանական եկեղեցի է։ Ո՞ր է Գարեգինբն, ո՞ր է Բագրատ Գալստանյանը, ո՞ր են այդ հոգևորականները, ո՞ր եք պարոնայք, ինչի՞ չեք խոսում։ Այ ադրբեջանական կողմը նշում է սահմանադրության մասին որևէ այսպես հպանցիկ մի հայտարարություն է անում, Վազգեն Գալստանյանը անընդհատ դրոշակ դարձնելով Հայաստանի Հանրապետությունում այնքան է այս խոսույթը ներդնում,
որ անգամ թշնամին է հասկանում, որ կարելի է սա գեներացնել, սրանից օգտվել։ Բա ինչու՞ չեն խոսում նույն եկեղեցիների մասով։ Իսկ ինչի մասին են խոսում։ Տեսեք, եկեղեցին ինքն իր հերթին չի խոսում, եկեղեցականներն իրենց հերթին չեն խոսում։ Վերջին շրջանում եկեք մեկ այլ թեմա ես բացեմ, հա, որպեսզի հասկանանք ինչ վտանգավոր խաղի մեջ են մտնում ուժերը։ Դաշնակցության շրջաբերականն է հանրայնացվում։ Շատ լավ։ Կարծես թե բոլորիս կասկածները փարատվում են արդեն հիմնավորված փաստերով, բայց ուր են ինստիտուտները։ Հայաստանի Հանրապետության անկախության ինքնիշխանության դեմ ըստ երևույթին կուսակցական այդտեղ շրջաբերականներ պլանավորվող գործողություններին որևէ իրավական գնահատական չի տրվում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները մեկը մեկին հերթ չտալով խոսում են այդ շրջաբերականից։ Պարոնայք, բոլորս գիտենք, որ դա դավաճանական շրջաբերական, ինչ որ ներկուսակցական փաստաթուղթ է ներքին շրջանառության մեջ դրված։ Տեսնում ենք ինչի մասին են այս մարդիկ խոսում՝ Միութենական պետություն, Ռուսաստանի կազմի մեջ մտնել, ինչ-ինչ շահեր համադրել այդ համատեքստում Արցախի կարգավիճակի միմիավոր։ Ինչի մասին է խոսքը։ Պատգամավորների խոսակցության առարկա սա պիտի դառնա իրավապահների գործողություններից հետո, եկեք իրավապահներն ուր են մեր երկրում, ինչու չեն գործում։ Իշխանության ներկայացուցիչներից առադառնալով այդ շրջաբերականին, օրինակ ասում են, որ մի քանի այդպիսի շրջաբերական էլ հրապարակվեր մեր հանրությունը, շատ լավ կիմանար, թե այդ ուժերը ինչ նպատակներ իրոք ունեն։ Դե գիտեք ում են ձեռ առնում։ 2018 թվականին ժողովուրդը մերժել է Սերժին, համակարգը ողջ Սերժի գլխավորությամբ ռոբա սերժական համակարգն ամերժը 2018-ին տվել է իրանց անսահմանափակ իշխանություն։ Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի աղետալի պատերազմից հետո այս իշխանությունը կրկին անգամ շահարկել է, որ այ նրանք, այ այդ ձեր կողմից մերժվածները ի վերջո պիտի պատժի ենթարկվեն, տվեք մեզ այդ մուրճը, գնանք եւ որ պատժի ենթարկենք նրանց, ու ի՞նչ արդյունք ուր է։ Արդյունքն ուր է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ լավ գիտի, ովքեր են նրանք, շատ լավ գիտի։ Առանձին դեպքերում, եթե դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մի փոքր ազատություն տայիք եւ թույլ տայիք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ ավելի կտրուկ մեթոդներով այս ամեն ինչի վերջը կդնեին, որովհետեւ երկրի ներսում ժողովրդավարության քողի տակ հանդուրժել 5-րդ շարասյուն, որը կոնկրետ քո պետականության եւ անկախության դեմ գործողություններ է ներկուսակցական մակարդակում պլանավորում, փորձում իրականացնել, կամ անգամ այսպես պատկերացումներ ունի այդպիսի, հա, մտքի ծայրով անցկացնում է այդպիսի բան, անմիջապես այդ կուսակցությունը, եթե նորմալ իշխանություն լիներ, նորմալ քաղաքական այսպես որոշող դաս լիներ երկրում, այդ կուսակցությունը 15 րոպե իրավունք չուներ աշխատելու։ 90 Որ թվականին էր, 98 թվականին, եթե չեմ սխալվում, երբ որ Տեր Պետրոսյանը ամբողջությամբ փակեց դաշնակցությունը, նույնը կկրկնվեր հիմա։ Ինչքան կարելի է այս ամեն ինչը հանդուրժել։ Գեղամ Մանուկյանն էլ դաշնակցության հայտնի ներկայացուցիչ, հենց ասում է, բանա, Եվրամիության կողմնակիցները ի՞նչ ա, անկախության դեմ չեն։ Ո՞ւմ եք ապուշի տեղ դրել։ Ասենք Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության հարաբերությունները տանում համեմատում եք Եվրամիության հետ հարաբերությունների հետ։ Ռուսաստանի Դաշնության ու Հայաստանի Հանրապետության հարաբերությունները միշտ վասալային այս բանով առաջնորդվել։ Ռուսաստանի Դաշնության նախագահը կանչել է Հայաստանի Հանրապետության նախագահին եւ հորդորել է նստել, նրանք միանգամից պարկել են։ Այս է եղել հայ-ռուսական հարաբերությունները։ Սա արդյունքում էլ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է այս իրավիճակում։ Դե հիմա Միութենական պետությունը Լուկաշենկոյի ճանապարհը բռնել է Հայաստանի բելոռուսացումը, բերել համեմատել Հայաստանի Հանրապետության եվրոինտեգրման եւ քաղաքակիրթ աշխարհի մաս կազմելու օրակարգի հետ եւ փորձել անգամ ոտք մեկնել այդտեղ։ Դե գիտեք, ոչ իշխանությունը թույլ կտանք դա անել, ոչ էլ առավել եւս կեղտոտված, ժողովրդական լեզվով ասած, մխտրված ընդդիմությանը թույլ կտանք դա անել։ Ձեր կեղտոտ, այսպես կեղտը վերցրեք եւ մեզանից հեռու գնացեք։ Չի կարող Միութենական պետության մաս կազմելու փափագներ ունեցող որևէ քաղաքական ուժ անգամ մտքի ծայրով անցկացնել, որ կարող է եվրոինտեգրման օրակարգը առաջ քաշող ժողովրդավար ուժերի հետ ոտք մեկնել։ Չի կարող ուղղակի։
Եվ այստեղ ես ինչու եմ ես նշում իրավապահների անգործությունը ընդգծում։ Շատ պարս տեսլական եմ ես, շատ պարս այսպես ինձ համար մի բան եմ սահմանել, որ 2026 թվականի ընտրություններից առաջ իշխանությունը քարեր է հավաքում, որպեսզի նետի։ Այ 26 թվականի նախընտրական շրջանում կտեսնենք, որ բոցաշունչ ելույթներ կլինեն, այ այդ միութենական պետություն ուզողները, այ ախայտ դաշնակները ու կսկսեն հերթական անգամ բևեռացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սխալ ընտրության տանել։ Իսկ մենք խնդիր ունենք քաղաքական դաշտ առողջացնելու։ 2021 թվականին ա ձևավորվել այս խորհրդարանը, միջև այս պահը խորհրդարան կոչելը ուղղակի չգիտեմ ինչ ա։ Խայտառակություն ա, սա խորհրդարան չի։ Դեմ չեմ ժողովուրդն ընտրել։ Ժողովուրդն ա գնացել իր քվեով ձևավորել, բայց ինչ պայմաններում։ Մեկը մուրճներ վերցրել, մյուսը մանգաղներ վերցրել։ Մեկը ասում էր մեհիդդ կփռեմ, այն մեկն ասում էր գգամ գդատեմ, դավաճան հողատու։ Ու այս իրավիճակում մեկը մյուսին սպասարկում են, չի կարելի այս ճանապարհը շարունակել, եւ Եվրոինտեգրման օրակարգ է միութենական իրենց բազարների մեջ, թող որևէ մեկը Եվրոինտեգրման օրակարգին չկա, չկպնի, չփորձի խառնվել, անգամ մտքի ծայրով համեմատականներ չտանել։ Գնացեք դուք ձեր պետականակորցան եւ պետականավաճառ քաղաքականության պատասխանատվությունը կրեք։ Լավ, 2026-ին ինչպես է դեպքում ծավալվելու այդ նախընտրական թողուբը։ Դե ինքնասառեցված մի հոգևորական ունենք, որ մայիսը ասում է լավ ամիս է, սեպտեմբերը ավելի լավ ամիս է, հոկտեմբերը կգա մի քիչ եղանակները կզովանան, այլ ավելի լավ ամիս կլինի, այսպես մինչև 2026 թվական կարծում եմ կաթողիկոսի օրհնված կողմից օրհնված է շարժումը, շարժում կոչված ավելի ճիշտ, կփորձի լող տալ ջրի վրա, մինչև 2026 թվական այսպես համբերել, որպեսի մասնակցեն։ Նրանց շարքելում էլ ամեն ինչ չի, որ միանշանակ է, ընդեղից առանձնանում են Սերժ Սարգսյանական ինչ-որ արբանյակներ, առանձնանում են Ռոբերտ Քոչարյանական պատգամավորներ, առանձնանում են ինչ-որ նախկին հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, այսպես, նրանք էլ ձևավորվում են, ձևավորման փուլում են, եւ կա հստակ մեկ այլ բևեր, որը դաշտը առողջացնող բևերն է, որը եկել է ասի երկուսին էլ, թե իշխանությանը, թե ընդդիմություն կոչվածին այդ։ Որն է այդ բևեր։ Դա Հայաստանի Հանրապետության հստակ ռազմավարական կողմնորոշման խնդիր դրած իր առաջ բևերն է, ժողովրդավարական ուժերի հարթակը կարող է այդպիսի հնարավորություն ունենալ, իհարկե չկա որևէ որոշում, բայց կարծում եմ ընտրություններից առաջ այդ կոնսոլիդացիային Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են առաջին հերթին սպասում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են պահանջում, որպեսզի այդպիսի միասնություն, այդպիսի դաշինք լինի, որպեսզի ի վերջո այդ երրորդ ուշ կոչվածը կամ առողջ ուշ կոչվածը կարողանա դաշտ գալ, որ զսպի թե 5-րդ շարասյուն կոչվածին ու իր տեղը նստասնի, թե նաև իշխանությանը, որը այդ պարագայում նաև մեծ հարցականի տակ է, իշխանությունը միանձնյակը լինի Հայաստանի Հանրապետությունում, թե այլ ուժերի կողմից, օրինակ կոալիցիոն կառավարում։ Եթե այսպես շարունակվի, տեսեք մի հետաքրքիր բան ասեմ, Եվրոինտեգրման օրակարգը, եթե իշխանությունը օրինակ շարունակի մերժել, 50,000 ստորագրությունից հետո չգնա հանրաքվեի, ասի ես ավելի լավ գիտեմ ինչ են ուզում ժողովուրդը, ինչ ա ուզում, շատ հավանական է 2026 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստիպված լինի իշխանությունը կիսել Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի հետ, այդ տարբերակը եւս բացառված չէ, սա մեր հայրենակիցների համար եմ ասում, դա էլ բացառված չէ, որովհետեւ նույն դաշտում են իրականում այս դեպքում գործում, որովհետեւ մեկը ասում է միութենական պետություն, իշխանությունն ասում է չէ, ի՞նչ միութենական պետություն, մենք մի քիչ ավելի բարձր նշաձող ենք մեր համար սահմանում, ինքնիշխան, ԵԱՏՄ-ի կազմում, ՀԱՊԿ-ի կազմում, ԱՊՀ-ի կազմում, հայ-ռուսական դաշնակցային պայմանագրերով ինքնիշխան Հայաստան չակերտավոր, ես սրա կողմնակիցն եմ, եկեք համբերենք, տեսնենք ինչ կլինի, կարձագանքենք, եւ կա մի բևեր, որ ասում է, պարոնայք, այս երկիրը որբի գլուխ չի, որով ոնց գա հասցնի խուզի, հա, լուսահոգի սպարապետի ասած, կողմնորոշվեք։ Հատկապես այս ֆոնի վրա, երբ որ Պուտինը այց է կատարում Բաքու, Ադրբեջանի նախագահը կոշտացնում է դիրքորոշումը, ինչ որ
երկու ամիս առաջ ստորագրվելիք փաստաթուղթը իբրև մեծագույն ձեռքբերում ներկայացվում է երկու ամիս անց, բայց այդպես էլ խոսք չի գնում, թե ասենք սահմանազատման գործընթացը արդյոք լինելու է շարունակական այս ամեն ինչից, կամ լավ, դիտարկում ենք Հայաստանի Հանրապետության միայն վավերացնելու տարբերակի, իմ խորին համոզման ադրբեջանական կողմը այս պրոցեսը ևս երկու ամիս ձգձգելու է, հենց ներպետական, ներ այսպես խողովակներում դա սառեցնելով, այնտեղ խորհրդարանական ընտրություններ են սեպտեմբերի 1-ին, եթե չեմ սխալվում, նշանակված, մինչև սեպտեմբերի 10-ը խորհրդարանը ձևավորվելու փուլում է լինելու, դրանից հետո մեծ հարց է այդ խորհրդարանի, ինչպես դրան կվերաբերվի. Շատ ծանր իրավիճակ է Հայաստանի Հանրապետության շուրջ ի վերջո զարգանում, տարածաշրջանային երկրները ակտիվ են, հատկապես հարևան Ադրբեջան, հարևանի հարևան և թշնամու բարեկամ Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն 3+3-ի մասին են հիշել, և այս իրավիճակում ինչ հայշվանություն ասում։ Եթե COP29-ն են մատնանշում, գիտեք, COP29-ը զսպող նշանակություն ունի միջև այս պահը դեռևս Ադրբեջանի համար, բայց եկեք այս ամեն ինչին ևս բաց աչքերով նայենք։ COP29-ի հրավիրյալ գրեթե բոլոր, գրեթե բոլորի հետ կարծես թե Ադրբեջանը խնդիրներ ունի, հաթաթա է տալիս, մատ է թափ տալիս նրանց վրա, ներսում շարունակում է ընդդիմախոսներին ճնշել, այսինքն COP29-ը այնքան էլ զսպող հանգամանք չի Ադրբեջանի համար, հատկապես Պուտինի այցից հետո, Պուտին-Ալիև պայմանավորվածություններից հետո, և տեսնում ենք Ալիևը նաև փորձում է ինչ-որ բան համոզել իր գործընկեր Թուրքիային, մեծ եղբայր Թուրքիային, այդ այցերը արտգործնախարարի, պաշտպանության նախարարների հեռախոսազրույց լավ բանի մասին առնվազն չի խոսում, ինչպես է պատրաստվում Հայաստանը այս ամեն ինչին դիմագրավել։ Հիմա հերթով գանք, ինչ վերաբերում է ընտրություններին, ասում եք առնվազն հանրությունը սպասում է, ասպես ասենք, ժողովրդավարական ուժերի համախմբմանը, 2021-ին էլ էր սպասում, ինչու պիտի 26-ին համախմբվեն։ Ես շատ լավ եմ հիշում, շնորհակալ եմ հարցի համար, 2021 թվականը ես շատ լավ եմ հիշում, Դաշտում խաղացող առողջ քաղաքական ուժերը, կարծում եմ իրենք էլ թույլ չեն տա, որ ես ստեմ, 2021 թվականին մի այսպիսի բարդույթ կար բոլորի մեջ, բոլոր կարծում էին, որ իրենք վարչապետ են արդեն ընտրված, բոլորը, բայց իրավիճակի վրա ազդեցություն ունեցավ, շատ կոնկրետ ազդեցություն ունեցավ Ռոբերտ Քոչարյանի հանրահավաքը, այդ հանրահավաքի իշխանությունը դրոշակ դարձրեց, մատնացույց արեց Հանրապետության հրապարակն ու ասաց, այդ տեսեք ժողովուրդ, եթե չլինեմ ես, չլինի քաղաքացիական պայմանագիրը, կգան նրանք, տվեք ինձ այդ, էլի պիտի խոսեմ, այդ մուրճի մասին անընդհատ եմ ես խոսելու, քանի դեռ այդ մուրճը չի գործել, ես անընդհատ այդ մուրճի մասին հիշեցնելու եմ, որովհետև դա անկյունաքարային նշանակություն է ունեցել 2021-ին, հենց ձեր հարցի համատեքստում նաև, մուրճով, այդ մանգաղով բևեռացրեցին, մյուս ուժերին լուսանցքում թողեցին, իսկ այդ առողջ ուժերը չունեցան բավարար, այսպես, չգիտեմ, ներքին հաղթահարման խնդիր կար, ներկուսակցական այնտեղ բախումներ գրեթե բոլորի մոտ կային, այնպես չի, որ կուսակցություններում ամեն ինչ շատ պարզ էր, ամեն մեկը, ես նորից եմ ասում, կարծում էին, որ ամեն մեկը արդեն վարչապետ է, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդքան կարճ հիշողություն ունի, կամ ընտրության ունակություն չունի, բայց տեսանք ինչ եղավ, ձայները փոշիացվեց, եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ ճանապարհով չգնանք։ Դա կարող է ստացվել, կարող է չստացվել մի քանի հանգամանքներից ելնելով, նախ որով է կարող է ստացվել, եթե ունենան այդ կամքը մեծ մասը նրանց, իսկ այդ մեծ մասից նաև կառանձնանան այլ շրջանակներ, հատկապես արևմտյան գաղափարախոսությունը համեմելով ազգային ազատագրական թունդ ճորոմաբանությամբ, փորձեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մոլորեցնել։ Այդպիսիք արդեն իսկ կան, որ ազգայինը, չգիտեմ, ազգային ազատագրականը ընդհուպ մինչև Նախիջևանից Ոսկեպար կամ Նախիջևանով Լեռնային Ղարաբաղ Քելբաջարն էլ ճանապարին, այդպիսի տեսակետներ էլ կան, այդպիսի մարդիկ էլ կան, որ կփորձեն մոլորեցնել, բայց այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների
Գիտակցության վրա ես վստահ եմ, իսկ ժողովրդական ասացվածքը ինչ ասում, 40 օր ընդամեն այդ ամեն ինչի օրը եւ 40 օրվա մեջ բացահայտում ա։ Իշխանությունը դեմ չէ Եվրամիության օրակարգին։ Կարծում եք։ Իշխանությունը ասում է, այո, դեմ չենք, մեր քայլերը չեք տեսնում։ Դրան են։ Բայց մենք էլ ինչ ենք ասում, ասում ենք, պարոն, եթե դուք դեմ չեք, 2 տարի առաջ, բայց 2 տարի առաջ 2020, հիմա էլ ասում են դուք փորձում եք ევրոինտեգրումը դրոշակ դարձնել եւ գնալ 2026։ Իսկ ինչու ոչ։ Ես մեն մարդկանցից չեմ, որ խուսափում են այս արծից, իսկ ինչու ոչ։ Եթե դու այսօր մեր առաջարկը 2 տարի առաջ չես ընդունում եւ այս process-ը առաջին հերթին չես նախաձեռնում, որ անվտանգության հավելյալ բարձիկներ բերես Հայաստանի Հանրապետության շուրջ։ Սա 1։ Քաղաքական դաշտը առողջացնես, սա 2, որ շատ կարևոր է։ Ապա կներես, իսկ կներեք 2026 թվականին միանշանակ պետքա դա օրակարգ դարձնել եւ պետքա այն ուժերը, որոնք կվերցնեն այս օրակարգը, պետքա մի բան պատասխանեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Քվեն 2026-ին։ Դա այոյի ევրոինտեգրման հանրաքվեին։ Այդպիսի նշանակություն պիտի ունենա եւ եկող իշխանությունը արդեն անգամ այս հարցը հանրակրվեի, առանց հանրակրվեի դնելու անդամ տեխնացության հայտը պիտի ներկայացնի։ Այ երբ որ այդ հայտը դիտարկվի եւ այնտեղից դրական ազդակները կան, կդրվի հանրակրվեի այդ դեպքում։ Իսկ այս դեպքում մենք ինչ իրավիճակ ունենք։ Ունենք ԵԱՏՄ, որտեղ հայկական կոնյակը ուղակի այսպես պալենտուսի մակարդակին են իջեցնում, հեղինակությունը նրանք խաղալով հայկական կոնյակի հեղինակության հետ, փակում են շուկան կոնյակի համար, փակում են գյուղմը թերքի համար, եւ ում համար է բաց այդ շուկան։ Ադամանդ տեղափոխող նախկին ու ներկա խոշոր սեփականատերեր օլիգարխների, հերախոս բերող ԵԱՏՄ շուկայի ապրանք դարձնող եւ ռուսների վրա վերավաճառող ինչ որ գործարարների ում համար է։ ԱՊՀ-ն ում համար է այդ կառույցը։ Հապկի մասին առասարակ խոսելն ավելորդ է։ Դրա ես ինքս ամաչում եմ արդեն հապկի մասին խոսա։ Մարդկանց էլ հետաքրքիր չի։ Զզվել են մարդիկ այդ հապկի անունը լսելով։ Դե հիմա զզվել են, չենք զզվե, այնուամենայնիվ փաստ է։ Փաստ է։ Ցավոք սրտի փաստ է, այո։ Ասում եք Եվրամիության անդամության հանրաքվե, իշխանությունն ասում է 2027 թվականին համանդրական հանրաքվե անելու նոր համանդրության մասով, Եվրամիության հանրաքվեի մասին խոսք լինել չի կարող, այսինքն խոսք չկա, ոչ թե լինել չկա, խոսք չկա դեռևս, բայց 2026-ին դեռ ընտրություն կա, էլի։ Մի հատ հարց, իսկ կներեք, իշխանությունը այդ համանրական հանրաքվեի հարցը քննարկելուց այդ հանձնաժողովի նիստերի ընթացքում երբևէ քննարկել է Հայաստանի Հանրապետության ევրոինտեգրումը համանրության մեջ ամրագրելուց, օրինակ։ Չեն խոսում, չէ՞, դրա մասին էլ էս մարդիկ չեն խոսում։ Ինչ կապ ունի համանրադրությունը ევրոինտեգրման հետ։ Թե ուզում եմ ասել, համանրադրությունը, եթե դուք վեր որը հիշատակում է իշխանությունը համանրադրությանը 2027 թվականին, միայն դրա մասին են ասել դեռևս։ Հա, միայն այդ հանրակրվենա, համանրադրական հանրակրվենա։ Վստահ եմ, որ այդ համանրադրական հանրակրվեն այս մտնոլորտում կարող են իրականացնել։ Իդեպ ես այն մարդկանցից եմ, որ համարցակ տեսակետ եմ արտահայտում թե մեր համանրադրության հիմնարար դրույթների մասով, թե հենց նույն անկախության հրճակագրի մասով տարբերվող տեսակետը, գուցե մարդիկ կլինեն, որ չեն ընդունի, գուցե մարդիկ կլինեն, որ կկիսեն, համենայն դեպս իմ ազնիվ տեսակետն է, որ ես այդտեղ խնդիրներ տեսնում եմ, բայց երբ որ այդ խնդիրը մատնանշվում է Ադրբեջանի նախագահի կողմից ու դրվում է Ադրբեջանի կողմից, ա արդեն արժանապատվության, ինքնասիրության, ներքին գործերի մեջ խառնվելու փորձը կանխելու հետ գործ ունենք եւ այս պարագայում պետք չի դուրս տալ այդ օրակարգին։ Իսկ իշխանությունը համոզված է, որ համանրությունը կարող է փոխել եւ ես նորից եմ կրկնում, մեկը մյուսին չի խանգարում։ Մենք խոսում ենք, մենք ասում ենք տանձ իշխանությունն ասում է խնձոր։ Մենք ասում ենք ევրոինտեգրման օրակարգով հանրակրվե իրականացեք, Հայաստանի Հանրապետության ժողովրդին հարցրեք, որ Պուտիններն ու Զախարովաները Պեսկովների հետ միասին, Լուկաշենկոների մասին էլ չեմ խոսում, չասեն Հայաստանը ում ա պետք, կամ Հայաստանում հետո ա, որ Նիկոլ Վովայևիչ Փաշինյանն ա պրո արև մտամ այդ սորոսական։ Ոչ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն ա ուզում անջատվի, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն ա ուզում այդ կեղտոտ արյունոտ սապոքը տարածաշրջանից ի վերջո հանի,
Դրա համար ենք ասում, գնացեք ժողովրդին հարցրեք, որ որևէ ինքնասառեցված հոգևորականի էլ, եթե ինչ-որ հրաշքով, այսպես ֆանտազիայի ժանրի ժանր տեղափոխվենք, ստացվի գալ իշխանության, օրինակի համար, իրենք չկարողանան Հայաստանի Հանրապետությանը հետ պահել ევրոինտեգրման օրակարգից։ Լավ, սահմանադրական։ Որտեղ դրա օրինակն ունենք, Սերժ Սարգսյանը 4 տարի շարունակ բանակցեց, գնաց մեկ գիշերվա մեջ Ռուսաստանի Դաշնության նախագահի նստելու հրավերին պարկելով արձագանքեց։ Հայաստանի Հանրապետությունը մցրեց մաքսային նույնություն կոչված այդ տնտեսական բլոկի մեջ։ Եվ ի՞նչ։ Չստացաք 40-օրյա պատերազմ, չստացաք 44-օրյա պատերազմ, չեք ստացել սեպտեմբեր 13, դու կարծում եք աշնանը Ադրբեջանը չի գնալու նոր սրացման, այս ընդդիմությունը վկա, Տիգրան Աշենն են մատնանշում, Սյունիքն են մատնանշում, այնտեղից Ալիևն է դիրքորոշումը կոչտացնում, իսկ ինչի ոչ, եթե դու շարունակում ես հապկում մնալ և հապկը շարունակում է թկած ունենալ քո տարածքային ամբողջականության վրա, չճանաչել քո սահմանները, իսկ ինչու ոչ, Ադրբեջանը ինչի պիտի երրորդ, չորրորդ անգամ այդ փորձը չանի, ինչպես եք հակազդում, այս հարցի պատասխանը թոթան իշխանությունները, և եթե իրենք ասում են մենք ევրոինտեգրման օրակարգի կողմնակից ենք, իվերջո այդ 50,000 ստորագրությունը մոտ օրերս մեկնարկ տրվի ստորագրահավաքի, թե այդ 50,000 ստորագրությանը և այդ 50,000 քաղաքացիների սպասվելիք մեկնված ձեռքը սեղմեն, ես ազգային ժողովի քննարկումների ժամանակ էլ եմ ասել, եթե դուք ევրոինտեգրման օրակարգի կողմնակից եք, եկեք դաշտը առողջացնենք, հավելյալ անվտանգության բարձիկներ բերենք և միասին գնանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին քարոզելու, որ գնացեք և այո ասեք այս օրակարգին։ Չեն գալիս։ Դե եթե կտեղավորվեն, եթե այդ 50,000 քաղաքացիների մեկնված ձեռքը կսեղմեն, ես պատրաստ եմ անգամ իշխանության ներկայացուցիչների հետ, մարդկանց հետ, ում հետ կոնկրետ այսպես հակասություններ ունեն գաղափարական, առանձին դեպքերում նաև կոնկրետ դեպքերի հետ կապած, ես պատրաստ եմ իրենց հետ միասին ուսուսի տված գնալ եւ այդ այոն քարոզել։ Պարոն Մկրտչյան, ինչ վերաբերում է նոր սահմանադրության հանրակրթվեին, որը ըստ իշխանության 2027-ին է անելու, նախ հարցը իսկ ով է ասել, որ դուք եք դա անելու, որտեղից այդ վստահությունը, սա մեկ, և երկրորդը, այդ նոր սահմանադրությունը արդյոք չի ենթադրում, որ այդ իշխանությունը պետք է նախ քաղաքական գնահատական տա այդ սահմանադրությանը, որովհետև այսքան դա ինձ ելնելով նաև Հայաստանում կառավարած ռեժիմներին, որովհետև այս յեջիրը ներողություն է այդ սահմանադրական կարգով, սա fake օրակարգը, ինչու, որովհետև հենց այդ հանձնաժողովի մեջ ընդգրկված մարդիկ կարծեմ ձեր տաղավարում այստեղ փաստել են, որ եթե այս տեմպերով շարունակվի այդ ամեն ինչը, այս նիստերի տեմպը այսպես պահվի, աշխատանքները այս տեմպով շարունակվեն և Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի եղբայր արդարադատության նախարարը հետաքրված էլ չլինել այս օրակարգով, սա fake օրակարգ է, որը նետվել է դաշտ, այնպես որ ի՞նչ, դե նախ Ադրբեջանի բերանն են փորձում փակել, որ մենք սա պրոցեսա, որ պետք է ներքին ներպետական ինստանցիաներով անցնի, հանրությանը դրվի քննարկման, հանրությունը կողմ լինի, սա առաջին հերթին կարծում եմ արտաքին աշխարհի բերանը փակելու, կոնկրետ Ադրբեջանի բերանը փակելու փորձը, ոչ ավելին, որովհետև եթե Նիկոլ Փաշինյան ունենար սկզբունքային հակասություններ Սերժ Սարգսյանի կողմից կեղծիքների արդյունքում անցկացված սահմանադրության հետ, ինքը վաղուց էս պրոցեսը նախաձեռնած և իրականացրած կլինի, թող որևէ մեկը հեքիաթ չպատմի, սահմանադրական դատարանի հետ խնդիր ուներ, շատ արագ ինքը կարողացավ կարգը, որտեղ լրջագույն խնդիր ա ունեցել, որ պիտի լուծվի այդ խնդիրը Նիկոլ Փաշինյանը, վստահաբար կարող եմ պնդել, որ ինքը այդ խնդիրը լուծել ա, ես այստեղ քաղաքական կամքի բացակայությունն եմ նկատում և ինչ որ առումով նաև Սերժ Սարգսյանի կոստյումի հարմարավետությունը Փաշինյանի համար, ինքը նաև առանձին դեպքերում չի էլ ժխտել, որ դա իր համար հարմար կոստյում ա։ Ռուսական կողմը, այսինքն Ռուսաստանի արտաքին հետախուզությունը նաև մի այսպիսի հայտարություն էր տարածել Վրաստանի մասով, որ իբր թե Արևմուտքը, մասնավորապես Միացյալ Նահանգները, այնտեղ ինչ-որ գունավոր հեղափոխություն է նախապատրաստում, Մայդան, այսպես ասած, և այլն, նախ բական հետաքրքիր է այս տեղեկության հանրայնացումը, ինչ նպատակ է հետապնդում, սա մեկ, և երկրորդ, արդյոք նաև ձեր հիշատակած ուժերը, այսպես ասենք, մոտիվացվում են նաև նման հայտարություններից և Վրաստանում հնարավոր նման պրոցեսներից։ Այ ներսում մեր մոտ մի քիչ հակառակն է, այնտեղ Ռուսաստանի Դաշնությունը Արևմուտքի ձեռքով Մայդան ա պատկերացնում, իսկ այստեղ
մայիս ամսին Մայդաններով էին սպառնում Ռուսաստանի Դաշնության խոզուկի նմանվող բազմաթիվ բլոգերներ, ովքեր Մայդան էին փափագում, ինչ-որ վագներականների մասին էին մատնանշում, այս հակառակ իրավիճակի հետ գործ ունենք, Ռուսաստանի Դաշնությունը կանխատեսող հայտարարություն է իրականում անում։ Եթե Վրաստանի իշխանությունը, իսկ Վրաստանում մենք ակնհայտա, որ ընտրությունները իրենց բնույթով հանրաքվեին հավասար ընտրություններ են լինելու, ընտրություններն իրենց բնույթով այդ օրինագծի դեմ ընտրություններ են լինելու, որտեղ վրաց ժողովուրդը հանգստացավ, հանդարտվեց ի վերջո, որովհետև ընտրություններին կարճ ժամանակ էր մնացել եւ ընտրեց ինստիտուցիոնալ ճանապարհով քննի լուծման տարբերակը։ Ակնհայտ է, որ այնտեղ վրաց ժողովուրդ գնալու է եւ իր ընտրությունը կատարելու է հերթական անգամ։ Հերթական անգամ դեպի արևմուտք։ Ընտրելով Վրաստանի նախագահին գործող եւ այդ բևեռին Բիդին Այվանեշվիլի իշխանությունը լուսանցքում թողնելով։ Եվ այդ համատեքստում ակնհայտ է, որ պետք է այդ իշխանությունը, եթե պրոռուսական է, իսկ ակնհայտ է, որ այնտեղ պրոռուսական է, մեծ ֆինանսների տիրապետող, այս պահին արդեն նաև իշխանության լծակներ տիրապետող, պարզավոր այդ իշխանությունը պիտի գնա կամ կեղծման ճանապարհով, կամ զանգվածային ջարդարարության ճանապարհով, որը Ռուսաստանը ժամանակից առաջ փորձում է գցել արևմուտքի գրպանը, այսպես ասենք, բայց չի ստացվելու։ Հայաստանի մասով էլ Կրեմլամերձ, եթե այնտեղ իհարկե չմերձեր կան, վերլուծական կենտրոններից մեկը գուժում էր, որ աշնանը Հայաստանում ցնցումներ են սպասվել ուներ։ Դե նորից եմ կրկնում, եթե ինքնասառեցված տերտերի բայղուշությունները իրականություն դառնան, Տիգրան Աշենի մասով խոսակցություն բացվի, հատկապես այն ֆոնին, երբ որ ստորագրվում է մտնում ազգային ժողովի վավերացման այդ ստորագրված փաստաթուղթը եւ սահմանազատումն ու սահմանագծումը շարունակական է լինելու, իսկ որևէ մեկը երաշխիք ունի, որ ասենք Ադրբեջանը Տիգրան Աշենից չի սկսելու հիմա այլ կամ պահանջը չի դնելու այդ հատվածում իրականացնել։ Ունենք ինքնասառեցված մի հոգեվորական կա, առավոտից երեկո դա է գուժում։ Գուցե ինֆորմացիայի է տիրապետում, շփակ գաղտնի հյուսիսից, հյուսիս արևելքից, չգիտեմ, թո պարզի իրավապահ համակարգը։ Սա է իրավիճակը, ժիրեր, իրականում բավականին վտանգավոր է եւ այդ թեզերը կարող են նաեւ իրականություն դառնալ, կարող են նաեւ ցնցումների ճանապարհով գնալ։ Ինչու ոչ։ Ինչու ոչ, այդ մարդիկ ցույց են տվել, ապացուցել են, այդ մարդիկ ի վերջո ունեն անցյալ պատմություն, կուսակցական պատմություն, արյունոտ պատմություն, արյամբ շաղախված պատմություն, իսկ ինչու ոչ։ Իշխանության ներկայացուցիչները այսօր կարծես ասում են, որ աշնանը ոչ մի բանել չեն կարողանալու իրենք անել։ Դե չգիտեմ, իշխանության ներկայացուցիչներին թվում է, որ իրենք ամեն ինչ գիտեն։ Գուցե այս հարցում իրենք գիտեն, ես ինձ համար ասում եմ, սկզբում եմ սահմանել առհասարակ չանրադառնալ այս մարդկանց։ Մի իրավիճակում ես այս մարդկանց կանրադառնամ, երբ որ վտանգ տեսնեմ, որ պրոռուսական այս 5-րդ շարասյունը իրական հնարավորություն ունի Հայաստանում իշխանության հասնելու։ Մնացած բոլոր պարագաներում մեկը մյուսին արժանի են։ Մեկը մյուսին արժանի է։ Մեկն ասում է ինստիտուտ չկա այս երկրում։ Ինքնասառեցված հոգևորականն է ասում։ Չկա ինստիտուտ, ասում է։ Ինստիտուտները չեն գործում։ Զուգահեռ իրականության մենք տեսնում ենք անկախության ինքնիշխանության վերաբերյալ ներկուսակցական շրջաբերական ու տեսնում ենք այդ ինստիտուտների անգործություն։ Որ ասում եմ, ես մեկը մյուսին հարժանի են, իզուր չեմ ասում։ Մի դեպքում ես այս ամեն ինչին կանրադառնամ, ես ընդդիմությանը կանրադառնամ, երբ որ այդ վտանգը տեսնեմ, մնացած բոլոր պարագաներում թող գզվրտվեն իրար հետ, ինչպես որ գզվրտվել են 4 տարի շարունակ։ Ներքաղաքական գզվրտոցի պակաս մենք չենք ունեցել այս վերջին 6 տարիների ընթացքում։ Այն 2 տարին մկներն ու ձկները ծակերից դուրս չէին գալիս, պատերազմից հետո դրանք դարձան քաղաքական գործոն, պարզաջրվեցին եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այսպես անընդհատ թատրոն են բեմականացված ներկայացնում, մի օր Շեշանետում, մի օր Հայոյանքների տեղատարապ, մի օր Տուր ու Դմփոց, ելքի գողփիսո, ելքի Հաչալշուն, ինչքան կարելի է։ Էնպես որ իմ համար եւ առհասարակ կոչ եմ անում Դաշտում գործող առողջ քաղաքական ուժերին, մտածող անհատներին, հասարակական կազմակերպություններին, կուսակցություններին, բոլորին,
մտավորականներին, եթե այդպիսիք մնացել են, իսկ այդպիսիք կան, մի քանիսը կան, գոնե թե սթափ գլխով դատող, անընդհատ իրենք էլ հանրության հետ շփվում են, խնդիր դնենք մեր առաջ, որպեսզի դաշտը քաղաքական առողջացնեն։ Պետք չէ այստեղ իշխանության կռիվ տալ, իշխանության կռիվ տալ պետք չի, պետք է դաշտն առողջացնել։ Այ երբ որ դաշտը առողջանա, հավատացնում եմ ձեզ, ընդդիմություն, իշխանություն, մեկը մյուսին փող զսպող մեխանիզմներով հնարավոր է երկիրը ոտքի կանգնացնել, երկրին ծառայել ի վերջո։ Իսկ քանի դեռ այս ոհմակը այնտեղ նստած է, մի օր գործի են գնում, մի օր գործի չեն գնում, մի օր սահմանի վրա են, մի օր չգիտես որտեղ են, ում հարսանիքին են, այս ընդդիմության, այս որակի ընդդիմության հետ միանշանակ իշխանությունն էլ է փչանալու, յուրաքանչյուր իշխանություն փչանալու է։ Ո՞վ է պահանջատերը Նիկոլ Փաշինյանից, ո՞վ է պահանջում, Ռոբերտ Քոչարյանը, լուրջ է ասում, Ռոբերտ Քոչարյանը տեղ ունի Նիկոլ Փաշինյանից ինչ-որ բան պահանջելու, Սերժ Սարգսյանը, նրանցից ոչ մեկ բարոյական դեմք ու իրավունք չունի Նիկոլ Փաշինյանից բան պահանջելու, մի պարզ պատճառով, նրանք չընտրված նախագահներ են եղել, նրանք ով են եղել, իշխանությունը զավթած մարդիկ, այո, նրանց նկատմամբ քաղաքական, իրավական, գնահատական չի տրվել, չի տվել Նիկոլ Փաշինյանը։ Եթե կա որևէ մեկը, որ Նիկոլ Փաշինյանի հետ ունի խոսելու բան եւ կարող է Նիկոլ Փաշինյանին ասել, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որը վստահաբար 2026-ին կասի իր ասելիքը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում եք քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Մեր եթերում կարճատև դադար է, որից հետո շարունակում ենք։ Շենքը կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆը ասում, դուր, ուրեմն իդիալ։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեռ չստայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Բեթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։
Աննան և Հակոբը պայմանավորվեցին հանդիպել օպերայի մոտ։ Աննան որոշեց հասնել մետրոյով, իսկ Հակոբն ընտրեց 97 համարի ավտոբուսը։ Աննան մուտք գործեց իր Telcel Wallet հավելվածը և գլխավոր էջի ծառայություններ բաժնից ընտրեց տրանսպորտը։ Բացված էջում սեղմեց գնել ուղետոմս։ Ընտրեց տրանսպորտային միջոցը, տոմսերի քանակը և վճարման եղանակը։ Վճարման էջում համոզվեց, որ ամեն ինչ ճիշտ է, և սեղմեց վճարել։ Գումարը գանձվեց և էկրանին հայտնվեց QR ուղետոմսը, որը Աննան կարող է գտնել նաև Telcel Wallet-ի անձնական էջի ուղետոմս բաժնում։ Իսկ այդ նույն պահին Հակոբը մոտեցավ ավտոբուսի կանգառի մոտ գտնվող Telcel Terminal-ին և Terminal-ի գլխավոր էջում սեղմեց տրանսպորտ կոճակը, մուտքագրեց իր հեռախոսահամարը, ընտրեց տոմսի տեսակը, հետո ընտրեց տոմսերի քանակը, մուտքագրեց անհրաժեշտ գումարը և սեղմեց վճարել։ Վերջում վերցրեց կտրոնը, դա նրա QR ուղետոմսն էր։ Հակոբը առջևի դռնից բարձրացավ ավտոբուս, իսկ Աննան արդեն մետրոյում էր։ Երկու տարբեր եղանակներով ձեռքբերված QR ուղետոմսերը նրանք մոտեցրին նարնջագույն սարքի սկանանող հատվածին։ Էկրանին երևաց հաստատված է կանաչ գրությունը, որն այդքան հեշտ սկիզբ դրեց իրենց ճանապարհին։ Telcel-ի այս նարնջագույն սարքերը կարող եք տեսնել մայրաքաղաքի ավտոբուսներում, օդանավակայան գնացող ավտոբուսներում, մետրոյի կայարաններում և տրոլեյբուսներում, որոնք ամեն րոպե միավորում են հազարավոր մարդկանց։ Միասնական տոմսային համակարգ, մարդկանց միավորելու համար։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են և անողոք, դրանք փոխվում և հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ և անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ, ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Հայաստանում ինձ ձգում է հարուստ ժառանգությունը, որն ամեն դեպքում տարբերվում է իտալականից։ Արենի Քարայրի հետ կապված եմ առաջին անգամ լսել Հայաստանի մասին, հայտնաբերված գինու, հնձանի և հնագույն կոշիկի շնորհիվ։ Այնպիսի մեծ ինֆորմացիա, որ Արենին է պարունակում Իտալիայում և ընդհանրապես աշխարում դժվար այդպիսի հնագիտական առարկաներով հնավայր գտնենք։ Այն մթնոլորտը, որ կա Հայաստանում, թույլ է տալիս ինձ զգալ, ինչպես տանը։ Նախորդ հաղորդումներից մեկում անդրադարձա երկու միմյանցից տրամագծորեն տարբեր բանակների։ Այսօր կփորձեմ ներկայացնել թեև նմանատիպ, սակայն էականորեն միմյանցից տարբերվող մի քանի երկրների բանակի ձևավորման փորձը։
Առաջինը Ֆինլանդիան է, այս երկրի տարածքը մեծ է Հայաստանից 10 անգամ, սակայն բնակչության թվականակով շատ է Հայաստանից մոտ 2 անգամ։ Ինչպես է տարածքի մեծությամբ ու բնակչության համեմատաբար քիչ քանակությամբ Ֆինլանդիան կարողանում պաշտպանել իր սահմանները։ Զորակոչը տարածվում է Ֆինլանդիայում բնակվող տղամարդկանց վրա 165-ից 347 օր ժամկետով, կախված զինվորական կոչումից և պաշտոնից։ Պաշտոնական տվյալներով Ֆինլանդիայի զինված ուժերում ծառայել է տղամարդկանց մինչև 80%-ը։ Պարտադիր զինվորական ծառայությունից այս երկրում ազատված են միայն ապառազմականացված ալանդյան կղզիների բնակիչները, այստեղ գերակշռում են շվեդները։ Ֆինլանդիայում հազվադեպ է, որ որևէ մեկն ազատվի զինվորական ծառայությունից, օրինակ առողջական պատճառներով։ Ֆինլանդիայում 2019 թվականից Եհովայի վկաներն այլևս ազատված չեն զինվորական ծառայությունից։ Ֆինլանդիայից համակային զորքերում կարող է մոբիլիզացվել մոտ 285,000 մարդ։ Պահեստազորի այս պահանջը բավարարելու համար տարեկան անցկացվում է զորակոչի 2 փուլ, յուրաքանչյուրը մոտավորապես 13,500 զորակոչիկի համար։ Զինվորական ծառայությունն ավարտելուց հետո պահեստազորայինները հաշվառվում են մինչև 60 տարեկանը։ Ֆինլանդիան սովորել է կառուցել ռազմական անվտանգության համակարգ, որը ի մենակ առանց ՆԱՏՕ-ի, առանց մեծ աջանդակող ուժի պատրաստվում է չեզոքացնել Ռուսաստանի և Սովետական Միության ահռելի մեծ կայսրության ուժային կենտրոնին և փոքր Ֆինլանդիան պատրաստվում է չեզոքացնել։ Մանավանդի պրոբլեմը այսօր մենք ունենք, Հայաստանը չի ունենալու մոտիկա ժամանակներում ռազմական այդպես մեծ ուժային կենտրոնների աջանդակություն, որպես մեծ տենց ուժ, որը քեզ պահում է, և դու կանգնած ես նմանատիպ խնդրին, և դու պիտի չեզոքացնես Թուրքիային, որը անհամեմատալի է, և բոլոր վարիանտներով, բոլոր համեմատություններով դրա համար ֆինլանդական փորձը, դա կարելի ասել էտալոնական փորձը, և բոլոր երկրները, և շվեդները, և էստոնացիք, պրիբալթյան երկրները, և Ուկրաինայում հիմա փաստորեն իրանք փորձել են ճանապարհով գնալ, իրանց օգնում է Միացյալ Նահանգները, և Տայվանը, և Սինգապուրը փաստորեն վերցրել են ֆինլանդական մոդելը։ Ֆինլանդիայի զինված ուժերը համապատասխանում են ՆԱՏՕ-ի ստանդարտներին, թեև այնդեռևս ալյանսի անդամ չէ։ Լիտվան ՆԱՏՕ-ի անդամ է 2004 թվականից, գրեթե Հայաստանի չափ բնակչություն ունեցող լիտվական բանակն ունի 44,000-ից մի փոքր ավելի թվականակ, կանոնավոր բանակը 23,000 է։ Լիտվական բանակում զորակոչային տարիքը 18-ից մինչև 53 է, պարտադիր զինվորական ծառայության ժամկետն 9 ամիս։ Թեև զորակոչային տարիքի յուրաքանչյուր տարի հասնում է 20,000-ից ավելի քաղաքացի, սակայն ամեն տարի զորակոչվում է մոտ 4,000 մարդ։ Լիտվայի բանակը կազմավորվել է 1992 թվականի հունվարին, կազմակերպվել է առաջին զորակոչը։ Ռուսական բանակը Լիտվայի տարածքը լքել է 1993 թվականին։ Այդ պահին լիտվական բանակում կար 7,000 զինծառայող։ Հետզհետե բանակի թվակազմը մեծացավ ընդհուպ միջև ՆԱՏՕ-ին անդամակցելն արդեն հասնելով 14,000-ի։ Այսօր լիտվական բանակն իր թվականակով աշխարհում զբաղեցնում է 92-րդ տեղը։ Այսօր ներկայացրեցի Հյուսիսային Եվրոպայի 2 բանակները, դրանցից մեկը ֆիննականը կազմավորվել է երկար տարիների ընթացքում,
համապատասխանեցրել է իր ստանդարտները ՆԱՏՕ-ի բանակներին, որոշելով անդամակցել կազմակերպությանը միայն 2022-ին։ Մյուսը նախկին խորհրդային միության երկրի բանակ, որը իր կարճ պատմության ընթացքում դարձել է քիչ թվականակով, սակայն կարող պաշտպանելու իր հայրենիքի սահմանները։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Միացել ենք Ստեփանակերտ։ Կզրուցենք Լոնդոն։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու Դորձի գլխավոր խմբագիր Տիխեն Ջիլբոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուռ հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։
լավ ալիներ։ Մեկերորդ դարի Հայաստանի շուրջը կայսրությունների ժառանգորդներ են, նոր կայսրական հավակնություններով։ Հայկական լեռնաշխարում բախվում են աշխարհակաղակական ուժային կենտրոնների շահերը։ Հայաստանին պետք է այնպիսի ռազմավարություն, որն ընդունակ կլինի զսպելու տարածաշրջանային և աշխարհակաղակական կենտրոնների ուժի դրսևորումները և ոտնձգությունները։ Իսկ եթե թշնամին ներխուժի հայկական բնակավայրեր, այն պիտի ի վիճակի լինի կազմակերպելու հայ ժողովրդի դիմադրությունը և անդրադարձնելու հարձակումները։ Սակայն արդյոք ընդունակ է 21-րդ դարի Հայաստանը կառուցել այսպիսի համակարգ։ Բազում երկրների փորձը թույլ է տալիս պնդել, որ այո, Շվեյցարիա, Հյուսիսային Եվրոպայի երկրներ, Բալթյան երկրներ, Ավստրիա, Թայվան, Սինգապուր, Կուբա, Վիետնամ, սրանք կարողացել են համախմբել իրենց ներուժը ընդդեմ խոշոր պետությունների հարձակումների։ Այս ռազմավարությունը հայտնի է որպես պաշտպանության և անվտանգության համապարփակ համակարգ, որն ապավինում է պետության և ժողովրդի բոլոր հնարավորություններին։ Պատկերավոր ասած, այն ներգրավում է ոչ սոսկ պետական հաստատությունները, որոնք կազմում են ազգային ներուժի մոտ 2%, այլ նաև մնացյալ 98%-ը։ Համապարփակ անվտանգություն եզրույթը առաջացել է Շվեդիայում 1950-ականների սկզբին, ամբողջական պաշտպանության հայեցակարգի ներքո։ Սառը պատերազմի ընթացքում ամբողջական պաշտպանությունը նշանակում էր զինված ուժերի և այլ պետական հաստատությունների սերտ համագործակցություն ամբողջ հասարակության հետ։ Ստեղծում էր պայմաններ երկրի ողջ մարդկային, նյութական և հոգևոր ներուժը ծառայեցնելու պաշտպանությանը։ Ամբողջական պաշտպանության հայեցակարգը չեզոք և առանձին պետությունների անվտանգային քաղաքականության կարևորագույն բաղադրիչն էր։ Այն ենթադրում էր պատրաստակամություն ստանձնելու երկրի պաշտպանությունը, անտեսելով փոքր պետությունների ներուժի և հնարավորությունների վիթխարի անհավասարությունը աշխարհակաղակական ուժային կենտրոնների համեմատությամբ։ 1960-ականներին սկսեցին առավել հաճախ գործածել համապարփակ պաշտպանություն, փոխանակ ամբողջական պաշտպանության, հաշվի առնելով վերջինիս բացասական առնչակցությունը ամբողջատիրությանը։ Հայեցակարգը ևս ընդլայնվեց, ներառելով նաև ոչ ռազմական սպառնալիքներ և մարտահրավերներ։ Փոփոխությունները թելադրված են ժամանակակից անվտանգության միջավայրով, որում խաղաղության և պատերազմի սահմանագիծը դառնում է ավելի և ավելի աղոտ, իսկ ռազմական նպատակները իրագործում են ռազմական և ոչ ռազմական միջոցների համադրությամբ։ Նման միջավայրում սպառնալիքի զսպման ունակությունը կախված է նրանից, թե որքանով է պետությունը կամ հանրությունը պատրաստ համախմբելու ազգային ներուժի բոլոր տարրերը։ Համապարփակ անվտանգության և պաշտպանության արդի հայեցակարգի հիմքում ընկած են երկու սկզբունք՝ տոկունություն և դիմադրություն։ Տոկունությունը կարելի է սահմանել որպես երկրի ընդունակություն դիմակայելու և վերապրելու շնորհիվ ժողովրդի պատրաստության ինքնապաշտպանությանը, երկրի պաշտպանվածության և ժողովրդի կողմից զինված ուժերի սատարման։ Դիմադրությունը նշանակում է հասարակության և ժողովրդի պատրաստակամություն գործադրելու կազմակերպված ջանք գործողությունների ողջ տիրույթում, ոչ ուժայինից մինչև ուժային։ Վառ արտահայտված ազգային ինքնությամբ միացյալ հասարակությունը ավելի դյուրին կդիմագրավի արտաքին թշնամանքին և ճնշմանը։ Կարևոր է նաև դիմադրության իրավական հիմքը։ Բնակչությունը պետք է դիմադրությունը ընկալի որպես պատերազմ վարելու օրինական ձև։ Պաշտպանության և անվտանգության համապարփակ համակարգը կարելի է մեկնաբանել որպես միջոց վտանգի ժամին հասնելու բացարձակ ինքնատիրապետման։ Այն նաև աշխարհայացք է, որը ընդհանուր չարիքին հակադրում է ազգային և պետական միասնությունը։
Հայաստանի պարագայում կարելի է դիտարկել համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի 3 բաղադրիչներ. Համայն հայության անվտանգության համակարգ որպես համազգային և համաշխարհային երևույթ, Հայաստանի պետական անվտանգության և պաշտպանության համակարգ, Հայաստանի քաղաքացու անվտանգության համակարգ. Հայաստանի զինված ուժերը պետք է կենտրոնանան առկա մարտական խնդիրների լուծման վրա։ Մյուս բոլոր խնդիրները պիտի հանձնարարվեն համակարգի մյուս մասնակիցներին։ Այսպիսի խնդրի օրինակ է Հայաստանի բնակավայրերի նախապատրաստումը ճգնաժամերին և պատերազմներին, ինչպես նաև պահեստազորայինների և տարածքային պաշտպանության ուժերի նախապատրաստումը։ Սա կարող է ստանձնել համահայկական ոգեզեն հարթակը։ Հայաստանի համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի կարևորագույն բաղադրիչ պետք է դառնա համահայկական ոգեզեն հարթակը։ Հարթակի ռազմավարական խնդիրն է ամբողջ հայ ժողովրդի ոչ պետական ներուժի համակարգումը։ Հարթակը ներառում է հայ ժողովրդի բոլոր տարրերը և հանրային կյանքի բոլոր ոլորտները։ Այն կոչված է սատարելու և զարգացնելու հայ անհատի կամքը, սեփական ներդրումն ունենալու Հայաստանի անվտանգության գործում։ Ուստի հարթակի գլխավոր նպատակն է զարգացնել Հայաստանի տարածքային պաշտպանության, քաղաքացիական պաշտպանության և պահեստազորային համակարգերը։ Այսպիսով, հակառակորդների քանակական և որակական առավելություններին պետք է հակադրել Հայաստանի համապարփակ անվտանգության և պաշտպանության համակարգը, ինչպես դարվել է 1991 թվականին, երբ Գետաշենի և Շահումյանի բնակիչները դիմակայեցին սովետական բանակի և ադրբեջանական օմոնի կազմակերպած լայնածավալ օղակ գործողությանը, և ավելի վաղ 1921-ին, երբ Գարեգին Նժդեհի հրամանատարությամբ Սյունիքը հաջողությամբ դիմադրեց բոլոր ճակատներում հաղթանակած կարմիր բանակին, ինչպես նաև թուրքական ուժերին, այն ընդունակ է զսպելու և չեզոքացնելու հարձակումները, կազմակերպելով համաժողովրդական դիմադրություն հայոց ազգային և պետական ինքնության պաշտպանության համար։ Այն համազգային դաշինք է ընդդեմ պատերազմի, որի վտանգը մշտապես ուղեկցել է մեզ, նաև առերևույթ խաղաղ ժամանակներում, և օրստորե ահագնանում է մեր շուրջ։ Այս համակարգում հայ ժողովուրդը կլինի ոչ թե սոսկ բնակչություն, զուրկ վերապրելու կամքից ու գիտելիքից, այլ զենքին վարժ տիրապետող և կենաց մահու պատերազմին պատրաստ ազգ, որն ընդունակ է հակառակորդի գերակշռող ուժերին հասցնել անընդունելի վնաս, այդպիսով վաստակելով իր խաղաղությունը։ Այս պահին մենք Վատիկանում ենք, որը սուրվերեն ինքնիշխան պետություն է Եվրոպայում։ Սուրբաթորը աշխարի ամենահին, ամենամեծ և իրապես համաշխարհային հաստատություններից մեկն է։ Այստեղ են թաղված Հռոմի պապերը։ Հայաստանը Իտալիայի բնական դաշնակիցն է։ Այնինչ մենք ստեղծել ենք պատմության ընթացքում, այսօր կարողանում ենք քաղել դրա պտուղները, դա մեզ լայն հնարավորություն է տալիս համագործակցել բոլոր ոլորտներում։ Ունենք այս տարվա 6 ամիսների ընթացքում առևտրաշրջանառության ավելի քան 40% աճ։ Մենք ունենք հյուսիսից հարավ բազմաթիվ մշակութային հուշարձաններ, և սա էլ ավելի գրավիչ է դառնում հայ զբոսաշրջիկների համար Իտալիան։ Շարունակում ենք։
Բարդ աշխարհակահաղական իրավիճակը շարունակվում է Անդրկովկասում, որտեղ արևմուտքը ձգտում է մեծացնել ազդեցությունը նաև Կենտրոնական Ասիայում, հայտարարել է ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ Սերդյուկովը, խոսելով անկայուն աշխարհակահաղական իրադրության մասին։ Սերդյուկովի գնահատականն իհարկե այն ստանդարտի մեջ է, որով իրավիճակը Կովկասում գնահատում են Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները։ Այստեղ, սակայն, երբ նա խոսում է Կովկասում անկայունության ռիսկերի մասին, փաստորեն հերքում է ՀԱՊԿ հիմնադիրներից մեկի, Բելարուսի նախագահ Լուկաշենկոին։ Մայիսին այցելելով Ադրբեջան, ՀԱՊԿ անդամ Լուկաշենկոն անասելի մի դիֆերամբ էր ձոնել Իլհամ Ալիևին, հայտարարելով, որ Ադրբեջանը դարձել է ռեգիոնի առաջնորդող և իրենք այնտեղ այլևս հանգիստ են Կովկասի համար։ Լուկաշենկոն հայտարարել էր, թե շատ ուրախ են, որ Կովկասում այժմ կա լիդեր Ադրբեջանը, որը պատասխանատվություն է ստանձնում կայունության համար, և իրենք հիմա հանգիստ են, որ կա այդ պատասխանատվության ստանձնողը։ Այլ կերպ ասած, եթե Կովկասում լինի անկայունություն, ապա դա կլինի Ադրբեջանի անպատասխանատվության հետևանքով, Բաքուն կլինի ռեգիոնում ապակայունացման պատասխանատուն, և պետք է իհարկե խոստովանել, որ սա միանգամայն տրամաբանական է, ոչ թե Լուկաշենկոյի խոսքերի հիմնավորումով, այլ նվազագույնը այն հանգամանքի, որ Ադրբեջանը իր սպառազինության մասշտաբով էապես գերազանցում է թե Հայաստանին, թե Վրաստանին։ Հետևաբար ծիծաղելի անհեթեթ է մտածել, թե Հայաստանը կամ Վրաստանը կարող են որևէ կերպ մոտիվացված լինել հրահրել ռեգիոնալ անկայունություն կամ դառնալ այդպիսի հրահրման գործիք, երբ անգամ ոզնուն էլ է տեսանելի, որ ռեգիոնալ անկայունության հարվածային ալիքի տակ առաջինը կարող են հայտնվել հենց Երևանն ու Թբիլիսին։ Ըստ այդմ, եթե Կովկասում անկայունություն է, ապա կասկածից վեր է, որ կամ հրահրողը, կամ հրահրման գործիքը Ադրբեջանն է։ Մնացյալն արդեն, թե ում կծառայի այդ գործիքը, հարաբերական հարց է։ Զրուցելու եմ ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Հովանիսյան, Կովկասում իրավիճակը անկայունություն, անկայուն է, ասում են ՀԱՊԿ-ից, բայց հարցադրումը այստեղից սկսենք։ Պատերազմի զսպող գործոնները որոնք են։ Ես անդա դրամասին խոսել եմ եւ ասել եմ, առաջին հերթին դա սեփական երկրի ռազմաշինաբերության զարգացումն է, եւ երկրորդ հերթին գիտության զարգացումը։ Այս երկուսի փոխկապակցումը բերում է պետության, պետականության ուժեղացման, ինչն էլ իր հերթին հանգեցնում է նրան, որ դառնում է զսպող ուղղ պատերազմների սանձազերծման համար։ Հիմա բայց դժվար է ասել, որ մենք ունենք այդպիսի մի առաջադրանք։ Սա ես երկարաժամկետ կտրվածքով եմ ասում։ Բա հիմա։ Կարճաժամկետ կտրվածքով, եթե ասենք, ապա կարճաժամկետ կտրվածքով բացառապես զինվելն է։ Բացառապես։ Եվ երկրորդ, սա առաջին գլխավոր, եւ երկրորդ դիվանագիտական խողովակներով աշխատել, որպեսզի ավելի շատ բարեկամներ ունենան պատերազմի ժամանակ, այլ ոչ թե միայն խաղ ճակերտներով խաղաղության ժամանակ, այլ պատերազմի ժամանակ, քանի որ 44-րդ պատերազմի փորձը ցույց տվեց, որ պատերազմի ժամանակ մեզ հետ գործընկերներ չեն, կամ այդքան էլ գործընկերներ չեն այն գործընկերները, որոնք որ խաղաղության ժամանակ էին մեր համար գործընկերներ։ Շատ լավ։ Առհասարակ անվտանգության մասին խոսելիս, կամ մեր առհասարակ պատկերացումները, հա, անվտանգության մասին, պետք չէ բնականաբար սահմանափակել զուտ ուժով կամ միայն զինված ուժերով, որտեղ գործոնները եւ բաղադրիչները շատ տարբեր են։ Մենք Հայաստանում ունենք, շարունակում ենք ունենալ եւ մեր դեմ հարձակումների ժամանակ էլ ենք ունեցել ռուսական զինված ներկայություն, հա։ Եվ ուզում եմ անվտանգության բաղադրիչներից խոսենք, որ խոսքը նաև միայն հենց զինված ներկայությունը չէ, որ կարող է զսպել պատերազմը, այլ հարակից գործոններ, որոնք եւս սեապես ազդեցություն են ունենում դրա վրա։ Օրինակ, այդ թվում դուք նշեցիք բարեկամների գործոնը, այլ դերակատարների հետաքրքրվածությունը, իրավիճակի որոշակի բալանսավորումը, օրինակ, եվրոպացի դիտորդներով։ Գիտեք, եվրոպացի դիտորդներով մենք չենք կարող պատերազմը կանգնեցնել կամ պատերազմը այնպես անել, գոնե որ երկարաձգվի ժամկետները։ Ցավոք սրտի եվրոպացի դիտորդները չունեն այն բոլոր գործիքակազմը, որով որ կարողանան ազդել նաև Ադրբեջանի վրա։ Հիմա մեզ ինչ է հարկավոր, մեզ հարկավոր է, որպեսզի Ադրբեջանի վրա ազդեցություն ունենանք։ Ինչքան էլ եվրոպացի դիտորդները հայտարարեն, որ այո, հայկական կողմից չի եղել կրակոց, արձանագրել ենք եւ այլն, միևնույն է, դա չի կարող ազդել պատերազմի սկսման կամ չսկսման վրա։ Այստեղ կամ էլ, եթե Հայաստանի Հանրապետությունում կան այլ երկրի զինված ուժեր, դա եւս զսպող մեխանիզմ չի կարող լինել։ Հակառակը, ցանկացած պետությունում, որտեղ որ կա այլ երկրի զինված ուժեր, ուժերի ներկայացուցիչներ, այդ երկրում ռազմական գործողությունների
հավանականությունը ավելի բարձր է։ Ցանկացած երկիր վերցրեք, որտեղ որ կան այդ երկրների զինված ուժերի ներկայացուցիչներ, այդ երկրում ռազմական գործողությունների սկսման, վերսկսման կամ, չգիտեմ, նոր կոնֆլիկտների ստեղծման հավանականությունը մեծ է։ Նորից եմ կրկնում եւ ասում, որ որքան էլ մենք հարակից գործոնները բերենք առաջնային պլան, միևնույն է, պետք է ուժեղ լինես, պետք է քո ուժը տեղը լինի, որպեսզի դու կարողանաս պատերազմը զսպել։ Մնա դա այդ կարճ ժամկետում, որպեսզի դու զսպես պատերազմը, իսկ արդեն երկարաժամկետ զսման համար արդեն դու պետք է ունենաս գործընկերներ միջազգային արենայում, բարեկամներ միջազգային արենայում, որպեսզի պարտադրեն հակառակորդ կողմին, տվյալ դեպքում Ադրբեջանի, գնա խաղաղության պայմանագրի կնքման։ Բայց այդ դեպքում, եթե այլ երկրի զինված ուժերի ներկայություն կա, որը ավելի հավանական է դարձնում ագրեսիայի գործոնը, Հայաստանում այդ դեպքում ինչու կա ռուսական ռազմաբազա, ռուս զինված ճամարապահներ։ Ես ճիշտ ասած այդ հարցի հասցեատերը այսպես ես չեմ, թե ինչու կա։ Պարզապես հետևյալ տրամաբանության մեջ է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ռուսաստանի Հանրապետությունը ռազմավարական գործընկերներ են, եւ ռազմավարական գործընկերության այդ փոխհամագործակցության շրջանակներում այդ ռազմաբազաները տեղակայված են տարածաշրջանում, բայց մեզ բոլորիս համար էլ արդեն ակնհայտ եւ հասկանալի է, որ դրա շրջանակներում չի, այլ ավելի մեծ աշխարհակաղակական շրջանակներում է, դրանով Ռուսաստանը փորձում է ցույց տալ, որ հարավային Կովկասում կամ ավելի կոնկրետ մեր տարածաշրջանում Ռուսաստանը շատ մեծ դեր եւ նշանակություն ունի, սակայն ես պետք է ասեմ, որ հակառակը 44-օրյա պատերազմից հետո այլևս Ռուսաստանի դերը եւ նշանակությունը կամ Ռուսաստանի ազդեցությունը մեր տարածաշրջանում էապես թուլացել է, եւ այդ ազդեցությունը ոչ ավել ոչ պակաս այսպես փոխանելու է եկել թուրքական ազդեցությունը։ Այդ դեպքում հետեւաբար այլ զինված ներկայությունը ավելի հավանական է դարձնում մեզ կողմի մեզ վրա ագրեսիա, օրինակ Թուրքիայի, եթե նա է ձգտում տարածաշրջանի հեգեմոնիայի։ Այստեղ պետք է մենք մեկ այլ բան եւս Թուրքիայի դեպքում հաշվի առնենք, Թուրքիայի չի գա այնքան ժամանակ ռազմական ագրեսիա մեր նկատմամբ, քանի դեռ Թուրքիան գտնվում է ուղիղ ԱՄՆ ազդեցության տակ։ Եվ այստեղ շատ կարևոր է ԱՄՆ-ի նշանակությունը, դերը եւ նշանակությունը Թուրքիայի կյանքում։ Տեսեք, երբ որ Թրամփն էր նախագահ, այն ժամանակ Թրամփը վարում էր իզոլացիոն քաղաքականություն, եւ ինքը, ասես, լինելով բիզնեսի մարդ, հետ էր քաշում իր զորքեր, ասում էր, ինչու ես իզուր տեղը գումար ծախսեմ, երբ որ դա կառավարտության մեջ եւ այլն եւ այլն։ Եվ ինքը տարածած հատկապես մերձավոր արևելքից հետ քաշեց զորքերը, ինչի արդյունքում նաեւ, ինչու՞ չէ, Էրդողանի ձեռքերը արձակվեցին, եւ ինքը թե Սիրիայի դեպքում, թե Իրաքի դեպքում եւ ընդհանրապես քրդական հարցի դեպքում արդեն սեփական նախաձեռնողականությամբ էր սկսում գործողություններ իրականացնել, բայց իրավիճակը եւ նույնն էր հենց 44-օրյա պատերազմի դեպքում էր, բայց իրավիճակը կտրուկ փոխվեց այն ժամանակ, երբ որ այլևս Թրամփը իշխանության չէր, այսինքն մեկ այլ այսպես քաղաքական ուժի ներկայացուցիչ էր, ով հակառակը վարում էր այնպիսի քաղաքականություն, որ Թուրքիային զսպող էր ավելի շատ։ Եվ այս դեպքում մենք բոլորս էլ արդեն ակնհայտ տեսնում ենք, որ այն Էրդողանը, որը որ կար մինչև 2020 թվականը, այլևս չկա 2020 թվականից հետո, երբ որ Էրդողան անթատ այսպես ռազմատենչ հայտարարություններ էր կատարում, անթատ տարբեր տեսակի, տարբեր նյութի հայտարարություններ էր կատարում 2020-ից հետո, ինքը այլևս այդպեսին չէ, հատկապես նախագահական ընտրություններից հետո, երբ որ ինքը մի կերպ այսպես ընտրությունները հաղթանակ տարավ, եւ դրանովից հասկացրեցին, որ ինքը պետք է խաղա խաղի կանոններով։ Պետք է ասեմ, նաեւ այս տրամաբանության մեջ էր մտնում նաեւ Էրդողանի ինքնուրույն Ռուսաստանի հետ հարաբերվելը, եւ երբ որ ինքը ազատ էր, ինքը ինքնուրույն սկսած ատոմակայանների կառուցումից, վերջացած հոփ համակարգերից, ձեռբերումից եւ այլն, բայց արդեն հիմա ինքը բոլորովին այլ քաղաքական գծի մեջ է, որպեսզի ավելի ամփոփ, այսպես ասեմ, պատկերավոր լինի, Թուրքիայի բոլոր գործողությունները ուղիղ կապ ունեն ԱՄՆ դիվանագիտական եւ ԱՄՆ քաղաքական ֆակտորի հետ։ Ձեզ կխնդրեմ ասեք, զսպման մեջ ինչ դերակատարում ունեն հիմա, հա, այս մեր տարածաշրջանում այդ քիչ թե շատ հարաբերական կայունության մեջ ինչ դերակատարում ունի Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Եվրամիությունը եւ Իրանը։
գիտեք, այսպես ասեմ, եթե Եվրամիությունը այդքան էլ չէ, բայց օրինակի համար Ռուսաստանը, ԱՄՆ-ը, բայց երբ որ ասում եմ ԱՄՆ-ը, մենք պետք է հասկանանք Թուրքիա, որովհետև ԱՄՆ-ն տարածաշրջանում ներկայացվածություն է ունենալու Թուրքիայի դեմքով։ Եվ Իրան, այստեղ զսպվածությունը իրենց մրցակցությունն է։ Իրենք մրցում են, որ առանց կրակոցների ճշտեն, ճշգրտեն իրենց ազևության սահմանները։ Բայց բոլորս էլ գիտենք, որ այդպես չի լինում եւ վաղթեուշ պայթելու է եւ վաղթեուշ նյարդերը տեղի են տալու եւ անպայման կրակելու են հրանոցները։ Այնպես որ ես կարծում եմ, որքան է մենք խոսենք եւ կամ փորձենք գտնել զրպվածության արգումենտներ, միևնույն է դրանք ժամանակավոր են լինելու։ Վերջնաժամկետում միանշանակ ազդեցության ոլորտները ճշգրտելու համար լինելու է Բախում։ Բախում ինչ տեսքով, հա, այդ պայթյունը ինչ տեսքով է լինելու, որտեղ է լինելու, ում կողմից է լինելու։ Դժվար է ասել, որովհետև բավականին բարդ է իրավիճակը, տեսեք, մի կողմից Ռուսաստանը առայժմ չի ցանկանում Հարավային Կովկասում որևէ խնդիր առաջացնել, որովհետև այդ խնդիրը չի լուծվի օգուտ իրեն։ Մյուս կողմից Իրանը եւ Իսրայելը խնդիրներ ունեն եւ Իրանը հակված չէ ցամաքային ճակատ բացելու, որտեղ ցամաքային ճակատ բացելու դեպքում չի բացառվում, որ Իսրայելը երևս ներգրավվածություն կունենա Ադրբեջանի կողմից Իրանի դեմ, եւ այստեղ միակ, այսպես ասած, շահառուն կարծես թե Թուրքիան է մնում, բայց կարծում եմ, որ քանի որ Թուրքիան էլ գտնվում է ԱՄՆ ազդեցության տակ, կարծում եմ, որ ԱՄՆ-ն կողմնակից չէ զենքի ուժով հարցը լուծելուն, այլ շատ ավելի շատ ԱՄՆ-ն կողմնակից է, որ ինքը առանց կրակոցի, առանց որևէ բանի կարողանա վերցնել իր ազդեցության տակ։ Այս փուլում դժվար է ասել, թե երբ կլինի դա կամ ում կողմից կլինի դա, բայց որոշակի, այսպես, ուղենիշներ կան, այդ ուղենիշներից մեկը ռուս-ուկրաինական պատերազմն է, թե երբ կավարտվի կամ գոնե ակտիվ փուլը երբ կավարտի, եւ Իրան-Իսրայել պատերազմի, հավանական պատերազմի, որի հավանականությունը շատ մեծ է, սկսումն է, երբ որ արդեն դա է սկսվի, արդեն ակնհայտ կլինի, պարզ կլինի, թե մեր տարածաշրջանում երբ է բռնկվելու այս ամենը։ Ռուս-ուկրաինական պատերազմը հիշատակեցիք, իսկ Կուրսկում զարգացումները իրավիճակ չեն փոխում։ Չեմ կարծում, ճիշտ ասած, ռազմավարական առումով այնտեղ բավականին հետաքրքիր, այսպես, քայլեր են տեղի ունենում եւ թե Ուկրաինայի կողմից եւ թե Ռուսաստանի կողմից շատ հետաքրքիր կոմբինացիաներ են տեղի ունենում։ Տեսեք, երբ որ Ուկրաինան որոշեց, որ պետք է ռազմական գործողությունները տեղափոխի հակառակորդի դաշտ, դա ռազմագիտության մեջ ամենաընդունելի եւ ամենաճշգրիտ որոշումն է, պետք է ասեմ, որ կարողանում ես ռազմական գործողությունները տեղափոխել հակառակորդի դաշտ։ Այդ ժամանակ արդեն Ռուսաստանը կարծես թե փորձում է ոչ թե այդտեղ տանել իր ուժեր, այսինքն Ուկրաինայի գրավյալ տարածքներից հանել տանել դեպի Կուրսկ, այլ փորձ է կատարում մեկ այլ ճակատ բացել կամ մեկ այլ ճակատ բացելու վտանգ ստեղծել Ուկրաինայի համար, տվյալ դեպքում խոսքը դնել Բելարուսի մասին, երբ որ Բելարուս եւ Ուկրաինա սահմանին զորքեր կուտակվեցին եւ այլն։ Այսինքն այնտեղ դեռևս հստակեցված չէ, թե վերջնարդյունքում ինչ է տեղ ունենալու, որովհետեւ այս պահի դրությամբ եւս իրարամերժ տեղեկություններ են գալիս, մի կողմից ասում են ուկրաինական զորքը չի կարողանում հետ քաշվի, կոմից ուկրաինական կողմը ասում է, որ իրանք էլ ավելի են առաջ գնում, շատ դանդաղ, բայց հաստատական։ Մի խոսքով ասել, որ Կուրսկի դեպքերը կազմեն ռուս-ուկրաինական պատերազմի դադարեցման վրա, ճիշտ ասած, ես դրա հետ համամիտ չեմ։ Շատ լավ, դառնանք Ադրբեջանին, պատերազմելու ինչ տարբերակներ կարող են ունենալ։ Խնդրում եմ, մեր դեմ նկատի ունեք միջոցները, ձևը, դրա տևողությունը, այսինքն ավելի կգնալ տեղային ինչ-որ սադրանքների, ավելի լայնածավալ գործողությունների։ Շատ լավ, Ադրբեջանը փոխել է իր մարտավարությունը եւ ընդհանրապես Ադրբեջանը միջև 2020 թվականին բոլորովին այլ մարտավարություններ, 20-ից հետո բոլորովին այլ, եւ դա նրա արդյունքում, որ ինքը թուրքական բանակի ազդեցության տակ է գտնվում։ Իսկ թուրքական բանակը փորձում է գործողություններ իրականացնել ամենադժվար, ամենաբարդ պայմաններում։ Տվյալ դեպքում Ադրբեջանից մենք պետք է սպասենք ռազմական գործողությունների, հատկապես զմռանը։
հատկապես բարդ կլիմայական պայմաններին, հատկապես բարդ ռելեֆով վայրերում, այսինքն Ադրբեջանը շատ ավելի շատ ընտրել է այս մարտավարությունը, հարվածել այնտեղից, որտեղից չենք սպասում, հարվածել այն ժամանակ, երբ որ մենք չենք սպասում։ Թվում է, թե ձմեռը, օրինակ տեսեք ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ, չէ, կա ճահիճների գործոնը, երբ որ գալիս այդ սեզոնը, որ այլևս ճահճանում է, այդ հատվածներում պատերազմը կարծես թե կանգնում է, կանգ է առնում։ Իսկ Ադրբեջանի դեպքում բոլորովին այլ է, իսկ իրանք հակառակն են ընտրել եւ հակառակն են անում։ Եվ վերջին զորավարժությունները, հատկապես վերջին տարվա զորավարժությունները Ադրբեջանի, խոսում են նրա մասին, որ իրենք ավելի շատ հակված են եւ թե օթից, եւ թե հատուկ նշանակության, այսպես ասենք, ջոկատների, գումարտակների ներդրմամբ իրականացրել գործողություններ։ Իսկ երբ որ մենք ուսումնասիրում ենք այդ փորձը, հատկապես ես ուսումնասիրում թուրքական բանակի այդ գումարտակների, այդ ջոկատների փորձը, տեսնում ենք, որ նրանք ինչ են անում, նրանք հրետանիով առաջինը խփում են, ենթակառուցվածքները շարքից հանում են, ճանապարհներ, կամուրջներ, սպասարկման համար նախատեսված ուղիներ եւ այլն, եւ երկրորդ քայլով այդ մասնագիտացված ջոկատները, գումարտակները իրենք անցնում են հարձակման։ Անցնում են հարձակման արդեն գետնի վրա։ Իհարկե նաեւ ունենալով օթից, այսպես ասած, աջակցություն, տվյալ դեպքում օթից աջակցությունը ԱԹՍ-ների տեսքով է, որոնք որ ավելի շատ իրականացնում են հոգեբանական գործառույթ, քան որևէ ռազմավարական նշանակություն ունեցող գործառույթ։ Այնպես որ Ադրբեջանից մենք պետք է սպասենք նմանատիպ գործողության։ Ժամկետների մասով ես կարծում եմ, որ վտանգավոր ժամկետ էլ մեզ համար լինելու, հատկապես նոյեմբերից հետո։ Այս տարվա նոյեմբերից հետո։ Հայաստանը ինչ է անում այդ ուղղությամբ, ցես, որովհետև դուք խոսեցիք երկարաժամկետ ռազմավարական պլանավորման մասին, ռազմաարդյունաբերություն եւ այլն, հա, ի դեպ, եթե ես չեմ սխալվում, մեր ռազմաարդյունաբերության պալատի նահագայի պաշտոնը Թափուր է արդեն մի քանի ամիս։ Ինչ ենք անում մենք։ Գիտեք, ցավալին այն է, որ մեր նման երկիրը, մեր նման պետությունը, երբ որ այսպես երկարաժամկետ հակամարտության մեջ է գտնվում, եւ այս հակամարտությունը նոր չէ, այսինքն պետք է մենք նայենք իրականության մեջ, իսկապես իրականության աչքերին, եւ սա 30 տարվա հակամարտություն չէ, սա շատ ավելի երկար տարիների հակամարտություն է, որը պարզապես նյութականացվել է այս 30 տարիների ընթացքում։ Եվ մենք այսօր չունենք ռազմաարդյունաբերության մասին օրենսդրական որևէ ակտ, այսինքն մենք չունենք օրենք ռազմաարդյունաբերության մասին, որով որ կկարողանան ռազմաարդյունաբերությամբ զբաղվել ցանկացողները իրականացնել որոշակի գործառույթներ։ Մարդիկ ցանկանում են զբաղվել ռազմաարդյունաբերությամբ, բայց հետո իրենք հետ են կանգնում այդ մտքից, որովհետև այդ մարդկանց հետո կարող են ճանաչել, չգիտեմ, մահապետիչներ, ովքեր որ որոշակի այսպես ռազմական տեխնիկա են ստեղծում կամ ռումբեր են արտադրում, այսպես ասեմ։ Չունենք որևէ օրենսդրական ակտ, որևէ օրենք ռազմաարդյունաբերության մասին չունենք։ Ինչ վերաբերում է, թե մենք այսօր ինչ ենք անում, մենք այսօր զենվում ենք։ Այդ տեմպերը, այս տեմպերը, որոնք որ կան զինվելու, եթե այդ տեմպերը լինեն 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, ապա մենք այսօր ռազմական բալանսում հաստատ փոփոխություն կմտցնենք։ Ցավոք սրտի մենք հավատացել ենք, որ 2020-ից հետո հավատացել ենք, որ ուր որ է խաղաղությունը գալիս է, ուր որ է մոտ է խաղաղությունը, ինչ է եղել, եւ մենք այդքան այլ ուշադրություն չենք դարձրել մեր զինվելուն բանակի վերափոխման վրա։ Այսօրվա այսօր ինչ կատարվում է բանակում, իհարկե շատ լավ է, այսինքն սկսած բանակի վերափոխումից, սկսված զենք զինամթերքի շուկայի փնտրտուքից, ձեռքբերումից, այսինքն այդ ամեն ինչը շատ լավ է, բայց միևնույն է, ինձ կոնկրետ չեմ բավարարում այդ տեմպերը, որովհետև մենք կրկին շարունակում ենք դանդաղել, մենք կարող ենք շատ ավելի արագ անել, շատ ավելի շտապ հապճեպ անել, որովհետև որքան մեր ռազմական բալանսը կարգավորվի, որքան մենք կարողանանք Ադրբեջանի հետ մեր ռազմական բալանսը բերենք ստանդարտ դաշտ, այդքան Բաքվի բռնապետի հրետաբանությունը կփոխվի, միևնույն ժամանակ այդքան պատերազմը մեզանից կհեռանա, իսկ խաղաղությունը ավելի մոտ կլինի, խաղաղությունը ավելի կմոտիկանա, այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանն է։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, շարունակեք մնալ Առաջինի հետ։ Կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իձյան։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իձյան։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում, դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական սապարկ են տալիս։ Ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Բեթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Աննան եւ Հակոբը պայմանավորվեցին հանդիպել օպերայի մոտ։ Աննան որոշեց հասնել մետրոյով, իսկ Հակոբն ընտրեց 97 համարի ավտոբուսը։ Աննան մոտ կգործեց իր Telcel Wallet հավելվածը եւ գլխավոր Edge-ի ծառայություններ բաժնից ընտրեց տրանսպորտը։ Բացված Edge-ում սեղմեց գնել ուղետոմս։ Ընտրեց տրանսպորտային միջոցը, տոմսերի քանակը եւ վճարման եղանակը։ Վճարման Edge-ում համոզվեց, որ ամեն ինչ ճիշտ է եւ սեղմեց վճարել։ Գումարը գանձվեց եւ էկրանին հայտնվեց QR ուղետոմսը, որը Աննան կարող է գտնել նաեւ Telcel Wallet-ի անձնական Edge-ի ուղետոմս բաժնում։ Իսկ այդ նույն պահին Հակոբը մոտեցավ ավտոբուսի կանգառի մոտ գտնվող Telcel terminal-ին եւ terminal-ի գլխավոր Edge-ում սեղմեց տրանսպորտ կոճակը, մուտքագրեց իր հեռախոսահամարը, ընտրեց տոմսի տեսակը, հետո ընտրեց տոմսերի քանակը, մուտքագրեց անհրաժեշտ գումարը եւ սեղմեց վճարել։ Վերջում վերցրեց կտրոնը։ Դա նրա QR ուղետոմսներ։ Հակոբը արջևի դռնից բարձրացավ ավտոբուս, իսկ Աննան արդեն մետրոյում էր։ Երկու տարբեր եղանակներով ձեռբերված QR ուղետոմսերը նրանք մոտեցրին նարնջագույն սարքի սկանանող հատվածին։ Էկրանին երևաց հաստատված է կանաչ գրությունը, որն այդքան հեշտ սկիզբ դրեց իրենց ճանապարհին։
Telcel-ի այս նարնջագույն սարքերը կարող եք տեսնել մայրաքաղաքի ավտոբուսներում, օդանավակայան գնացող ավտոբուսներում, մետրոյի կայարաններում և տրոլեյբուսներում, որոնք ամեն րոպե միավորում են հազարավոր մարդկանց։ Միասնական տոմսային համակարգ, մարդկանց միավորելու համար։